Հիսուսը չի ասում, որ ես եմ Աստված։ Աստված այլևս 400 տարի դադարեց խոսել մարդկանց հետ։ Ով է Աստված, ովքեր են հրեշտակները եւ ով է Սուրբ Ոգին։ Բոլոր գերեզմանները կբացվեն։ Սատանան կարող է փրկվել։ Ինձ մահամերձ բերել են հիվանդանոց։ Մեկ վայրկյան չեմ մտածել մահանալու մասին։ Եկեղեցին հակահիգիենիկ տարածք է։ Բացի ցույց տու որտեղ է գրված։ Ոչինչ որ մեղք ես գործել ես հարություն եմ արել, արի։ Մահվանից հետո մարդիկ չեն ունենալու սեռ։ Սեռական սխալ կյանքից էլ մարդիկ կարող են իրարից զզվել։ Ին ամենագեղեցիկ բանը որ տղամարդն եկին իր աղոթում։ Այդ մարդը ուզենաս ծերանք։ Ինչու է շատ հաճախ հաճելին արգելված։ Մեղքը ամեն օր գովազդվում է։ Երջանկությունների մեջ է որ հակառակ ամեն տեսակ ցավի ու շարունակում է ժպտալ։ Դժոխքն ու դրախտը աշխարհագրական տեղանք ունեն։ Թե հիմա ծնողները իրենց զավակների չխոսեն Աստծո մասին, վաղը ստիպված պիտի Աստծուն խնդրեն այդ զավակների համար։ Ողջույն։ Ես ընթերցում եմ ձեր բոլոր ոգևորիչ նամակներն ու մեկնաբանությունները ու սրտան շնորհակալություն եմ հայտնում։ Մեզ կարող եք աջակցել երկու տարբերակով՝ անվճար բաժանորդագրվելով YouTube-յան մեր ալիքին, սեղմելով զանգակի կոճակը եւ հավանելով այն տեսանյութերը, որոնք դիտել եք եւ իրապես հավանել եք։ Եվ վճարովի տարբերակով միանալով ամսական բաժանորդագրությամբ Re-Armenia հարթակի մեր նախագծին ցանկացած գումարի չափով։ Ի դեպ, մենք պատրաստել ենք կադրից դուրս հատվածներ բոլոր այն մարդկանց, որոնք կմիանան Re-Armenia-ի մեր նախագծին։ Նշածս բոլոր հղումները կարող եք գտնել այս էպիզոդի նկարագրություն բաժնում։ Ի դեպ, մեզ կարող եք դիտել նաև արդեն Spotify-ում եւ Apple Podcast-ում։ Շնորհակալություն։ Այսօր իմ հյուրը Դիլիջանի հոգևոր հովիվ Տեր Շավարժ Քահանա Սիմոնյանն է։ Օրհնեցեք Տեր հայ։ Ինչ եք անում սովորաբար առավոտյան 10:30-ին եւ որտեղ եք լինում։ Ժամերգության ընթացքի մեջ եմ լինում, որովհետև առավոտյան 9:30 երբ որ ժամեցումից սկսում եմ, մոտավորապես 11-ին վերջացնում։ Դրա համար այդ պահին եկեղեցու աղոթքի մեջ եմ լինում։ Իսկ երեկոյան 10:30-ին։ Երեկոյան 10:30 երևի նոր տուն եմ հասնում, որովհետև մոտավորապես 7-ին երեկոյան ժամերգությունը վերջացնում եմ, եկեղեցի մաքրում եմ, դասավորում եմ, այդ ընթացքում շատ են ավելի մարդիկ են գալիս։ Եթե հասցնում եմ մինչև 9 փակեմ, փախնեմ հեշտ է լինի, եթե չէ, ստիպված մարդիկ գալիս են իրենց ճանապարհը նոր հետո հանգիստ վերադառնան։ Կուզեմ այսօր խոսենք մի քանի թեմաներից։ Քրիստոնեություն, մեր առաքելական եկեղեցու որոշ խորհուրդներ, հույզերը քրիստոնեության համատեքստում եւ այլն։ Ու ուզում եմ գանք սկզբից խոսենք առհասարակ կրոնական ընկալումներից։ Աշխարհում շատ տարբեր կրոններ կան։ Եվ ամենատարածվածները թերևս քրիստոնեությունն է, մահմեդականությունը, բուդդիզմը, հինդուիզմն էլ կարծես թե։ Ուզում եի հասկանալ, ինչու է քրիստոնեությունը միակ ճշմարիտ կրոնը եւ ինչու պիտի մարդը ընտրի լինել միայն քրիստոնյա։ Ուրեմն մնացած բոլոր կրոնների հիմքում ճշմարտություն ինչքան էլ փնտրում ես, գալիս է միտեղ Լիլիթ ջան, որ այդ կրոնների հիմնադիրները մեռած են։ Թաղված է, փաստացի գերեզմաններ ունեն։ Մեր կրոնը հավատքը միակն է, որ գերեզմանը դատարկ է, գրված այստեղ չէ, հարություն է արել։ Ասենք Բուդդայի գերեզմանը, Մուհամեդի գերեզմանը, հինդուի մյուսների, ասենք կրիշնայականության կամ մյուս ինչ-որ բաներ կան, այս ամենը սահմանափակված են մարդկային իմաստության, փիլիսոփայության, մարդկային բարոյականության հիմքի վրա, բայց նա կատարյալ ճշմարտությունը չէ։ Իսկ քրիստոնեության մեջ Հիսուս միակն է, որ նախ Աստված ինքը երկնքից իջավ, մարդացավ, մարդու պես ապրեց, ծանոթացավ մարդու բոլոր պետքերին, կարիքներին, ինչպես Պողոս առաքյալն ասում, այնպիսի քահանայապետ ունենք, որ ծանոթ էր ամեն ինչին, որ հետո մենք չասենք անծանոթ Աստծուն ենք հավատացել, հետո հարություն արավ եւ միակն որ գերեզմանը դատարկ է, հաղթանակած է եւ գրված է, որ այստեղ չէ հարություն արել։ Ես միշտ հիշում եմ այդ զրույցը, որ քրիստոնյան եւ հինդուն զրուցում են, ասում է, գիտես, եղբայր, երբ որ նայում եմ մեր կրոնը եւ ձեր կրոնը, քրիստոնեն, շատ նմանություններ կա, ասում եմ, բայց մեկ բան պակասում է, ասում եմ, ինչ է, փրկիչը։ Այսինքն փրկիչը չկա մյուստեղ, մեր մեջ կա փրկիչը Հիսուս Քրիստոս եւ նաեւ Պետրոս առաքյալի խոսքում աշխարհում չկա մեկ ուրիշ անուն, քան Հիսուսի անունը, որ մարդը կարող է փրկություն գտնել։ Շատ հաճախ մահմեդականները եւ աթեիստները տարբեր բանավեճերում քրիստոնյաների հետ բերում են որպես հակափաստարկ մի բան Աստվածաշնչից, որ Հիսուսը չի ասում, որ ես եմ Աստված։
ինչու չի ասում եւ արդյոք պետք է այդ հակափաստարկով առաջնորդվել կրոնական ընտրություն կատարելիս։ Հովհաննեսի ավետարանը միանգամից հռչակում է սկզբից էր բանը Աստծո մոտ է եւ բանը Աստված էր։ Նրանով ամեն ինչ եղավ, նրանով էր կյանքը եւ այդ կյանքը լույս էր մարդկանց համար։ Սա մենամեծ փաստարկը 1։ Երկրորդը Եսայի մարգարեությունը ասում ահագույսը պետք է հեղիանա, մի որդի պիտի ծնի, անունը դինեն Հիսուս, որ նշանակում է Աստված մեզ հետ։ Եվ ամենակարևոր պատասխանը, երբ որ Մովսեսը հարցնում է Տեր դով ես գնամ ինչ ասում, ասում է ես եմ որ է։ Հիսուս ինչ ասում։ Ես եմ լույսը, ես եմ կյանքի հացը, ես եմ կենդանը, այսինքն նույն պատասխանը ես եմ եւ ասում է ո՞րն է Տիրոջ կամքը, որ ընդունեն Հիսուսին, որ ուղարկեց Հայր Աստված եւ Գեթսեմանի աղոթքի մեջ Հիսուս այդպես էլ ասում է Հայր եկավ ժամը փառավորելու քեզ, ինչպես որ ես փառք ունեի երկնքում, հիմա երկրի վրա փառավորվեցի, ես քեզ փառավորեցի, դու ինձ փառավորի, որպեսզի մարդիկ ճանաչեն, որ դու ես ինձ ուղարկել։ Եվ վերջում Թովմաս Արաքյալի խոսքը, որ ասաց ինչև չտեսնեմ Հիսուսի մեխերով ծակված ձեռքերն խոցված կողը չեմ հավատա, երբ որ ձեռքը դրեց ինչ բացականչեց Տեր իմ եւ Աստված իմ։ Այսինքն ամեն բան չի որ Հիսուս պետք է ասեր բառացիոն որպեսզի մարդիկ հավատա։ Մինչև այդ շատ մարգարեն են եկել, բայց Հիսուսի կատարած հրաշքները ոչ մեկ չի գործել։ Հովհաննես Մկրտիչը ոչ մի հրաշք չգործեց։ Հարություն տվեց Հիսուս մեռելներին։ Շատ մեռելներ, չէ՞, Ղազարոսին, Ղայրոսի աղջկան, երիտասարդ պատանը, որ տանում են, հարություն տվեց։ Եվ ինչ է ասում, Տեր, փառավորիր քո որդուն։ Այսինքն ամեն բան հստակ է, որ գալիս է Տերը, որպեսզի ցույց տա եւ մարդկանց նպատակն էլ նաեւ որ ճանաչեն Հիսուսին, ով ասում է ինձ է ընդունում, հորն է ընդունում, ով ինձ չի ընդունում, հորը չի ընդունում։ Սրանից ավելի մեծ պատասխան է որտեղ մենք պիտի գտնենք։ Մենք հաճախ նաև այդ զուգահեռները տանում ենք Ղուրանի եւ Աստվածաշնչի մեջ, որտեղ եւ Հիսուսի կերպարը կա եւ Աստվածաշնչյան գրեթե բոլոր կերպարները, բայց ո՞րն է այն հիմնական տարբերությունը, որ Ղուրանը տարբերվում է Աստվածաշնչից, որտեղ շատ հաճախ մահմեդականներն իրենք էլ ասում են մենք նույն բանին ենք հավատում, մի տարբերությամբ, որ Հիսուս Աստված չէ, Հիսուս մարդ է, ինչպես բացահայտել է 7-րդ դարում Մուհամեդը։ Ես համեմատությունը ինչպես եմ ցույց տալիս, էլի ջան։ Երբ որ քրիստոնեությունը հալածվում էր, ինքը օր-օրի զարգանում էր, հզորանում էր քրիստոնեությունը, եւ երբ որ դարձավ պետական կրոն, արդեն ավելի ծաղկեց քրիստոնեությունը, ավելի մշակույթը նաեւ քրիստոնեության միջոցով, մեծ հակակշիռ էր պետք ստեղծել։ Եվ սատանան ինչ արեց, ստեղծեց մի նոր բան, այ որ Ղուրանի մեջ ասում է 2000 անգամ Ջեբրայել այս Գաբրիել հրեշտակապետի մասին է խոսքը երևացել է Մուհամեդին։ Ես այս ամենը պատկերացնում եմ, որ սատանան հրեշտակի տեսքով, ինչպես Հիսուս ասում է, սատանան կարող է լույս հրեշտակի տեսքով ներկայանալ, այդ հրեշտակի տեսքով ներկայացել է Մուհամեդին, խառնել ամեն բան, որպեսզի ամենամեծ հակակշիռը ստեղծի, որպեսզի քրիստոնեությունը չզարգանա։ Նախ Ղուրանը 70-ից 80% հիմքը ընկած է հին կտակարային սովորություններ, օրենքներ, այն ինչ որ հрьяաների համար գրված էր, իրենք մինչև այսօր պահում են, այս թլպատությունը։ Հрьяաներն են թլպատում եւ իսլամի հետևորդներն են թլպատում։ Խոզիմից նրանք էլ չեն ուտում, նրանք էլ չեն ուտում։ Հիսուս ներկայացված է որպես մարգարե, բայց Հիսուս մարգարե չէր։ Եվ Հիսուսի մասին ինչ է ասում, երբ որ Հիսուսի մասին ինչ են ասում մարդիկ, Պետրոս Արաքյանը ասում, մեկն ասում է, որ Եղիան է, մեկը Երեմիան է, մեկը որևէ մարգարեներից մեզ դուք ինչ եք ասում, ասում է դու ես Քրիստոսը ճշմարիտ Աստծո որդին։ Ուրեմն չհավատալ Հիսուս Քրիստոսին նշանակում է չունենալ փրկություն։ Ինչպես հարության խորհրդի մեջ նաև, երբ որ Պողոս Արաքյանը ասում է թե մենք չենք հավատում մեռելների հարությանը, նշանակում է Քրիստոս էլ հարություն չի արել։ Եթե Քրիստոս հարություն չի արել, զուր է մեր հավատքը, զուր է ձեր քարոզությունը։ Այդ ժամանակ մենք ամենագողորմելի մարդիկ պիտի լինենք։ Ուրեմն վերցնել այս սովորությունները Հիսուսին ցածրել, աշխարհի ամբողջ նպատակը դա է, որ Հիսուսը մարգարե էր, հրաշագործ էր, արդար մարդ էր, նույնը քրիստոնեական աղանների մեջ Եհովայի վկաներն են ասում, Հիսուս Աստված չէր։ Աստված իրեն ձեռնադրեց, Աստված մի ժամանակ Հիսուս կատարյալ մարդ էր, հիմա արդեն հասցրել են, որ Աստված նրան ձեռնադրել է Աստված։ Այսինքն ամբողջ պայքարը աշխարհի գիտության միջոցով, արվեստի միջոցով, մշակույթի եւ հատկապես տարբերտեսակ կրոնների միջոցով մեկ նպատակ ունի, որպեսզի մարդկանց հեռացնեն ճշմարտությունից, այսինքն Հիսուս Քրիստոսին մարդիկ չճանաչեն։ Դրա համար Հիսուս մեր աշխարհի վաղճանը երբ պիտի լինի, ինչեւ որ այս ավետարանը հարուցվի աշխարհի բոլոր անկյուններին, այսինքն բոլոր մարդկանց հասանելի լինի, ով է Քրիստոս, ճանաչեն Քրիստոսին եւ փրկություն ունենան։
Դրա համար իրենք էլ ասում են, մեկ Աստծո են հավատում, հрьяանել են մեկ Աստվածյան կրոն, իսլամն էլ, քրիստոնեությունը, բայց մենք Սուրբ Երրորդության պիտի փրկվենք, Հայր Աստծո, Հիսուս Քրիստոսով եւ Սուրբ Հոգու գործունեության միջոցով։ Ի վերջո նաև Մուհամեդը 7-րդ դարում է գործունեացել եւ մահացել եւ գրել, իսկ եթե փաստերի տեսանկյունից խոսենք, նաև Աստվածաշունչը ի վերջո գրվել է առաջին դարում Հիսուսի աշակերտների եւ իրենց աշակերտների միջոցով։ Մի երիտասարդ էր եկել ինձ մոտ, հայ տղա 17 տարեկան, որ Գերմանիայում են ապրում եւ ինքը ընկել էր իսլամի ազատության տակ, խաբել են այս տղային եւ գրեթե 1.5 ժամ այս բանավեճն իր հետ ունեցել, ցույց տալ համար, որ աշխարհում ամենահին գիրքը դա Աստվածաշունչն է, որ ամենա հրատարակված տպագրված, այսինքն գիրքը սա է, ճշմարտությունը սրա մեջ է եւ 700 տարի հետո չի կարող մարդ սովորական մեկը ինչ որ գիրք գրի եւ ասի սա է ճշմարիտ, մարդիկ հավատան, քանի որ մարդիկ ավելի շատ սովոր են ստին ու կեղծիքին հավատալ, այդպես էլ մարդկանց հրամցնվում է աշխարհը, սուտ ավելի կարեւոր է մեր կյանքի մեջ, քան ճշմարտությունը։ Դες Հովհաննես Արաքելն ասում է մենք տեսանք, զգացինք, լսեցինք, շոշափեցինք, դա ենք վկայում, բայց ինչու չեք հավատում Քրիստոսին։ Ուրեմն այսինքն տեսնվածը մարդը խոսում է, չեն հավատում, բայց սուտը մարդիկ հավատում են։ Հիսուս երբ որ հարություն առավ, պահակները գնացին, ասացին, որ այն Հիսուսին որ խաչել եք, թաղել եք, ինքը հարություն է առել, ասացին դուք կասեք, որ մենք քնած էինք, առաքյաներ եկան, գողացան, եթե վանը հասնի դատավորին, մենք կկաշառենք։ Եվ ասում այս զրույցը մինչև այսօր տարածված է հрьяաների մեջ, այսինքն կեղծիքը, որ տարածվում է, մեկ ակնթարթում կարող է մարդու ամբողջ ստեղծածը կործանել եւ աշխարհի ամբողջ նպատակը Քրիստոսի բերած փրկությունից մարդկանց հեռացնել, որտեղ սատանան գիտի իր ժամանակը սահմանափակ է, Հիսուս երբ որ եկավ իր իշխանությունը բիլի գործնել, իր նպատակն էլ ինչ է, ինչքան հնարավոր է շատ մարդկանց տանել դեպի կործանը։ Դրա համար ստեղծված են տարբեր կրոններ, տարբեր աղանդներ, տարբեր գիտական, հետազոտական կենտրոններ, որ մարդկանց ճշմարտությունից հեռացնեն։ Այսօր էլ արդեն 21-րդ դարում արհեստական բանականության միջոցով ամենապարզես երբեմն գրում եմ իրեն, ասում եմ հավատում ես Հիսուս Քրիստոսին, արհեստական բան, ասում եմ ես մարդ չեմ, բայց եթե ես մարդ լինեի, անպայման կհավատայի Հիսուս Քրիստոսին։ Բայց արհեստական բանականությունը մի վախենալի կողմել ունի, որ սովորաբար սիրում է հաճոյանալ, եթե այո, դրա համար ինքը ամենամեծ կեղծիքներից մեկը նրա միջոցով այսօր տարածվում է աշխարհում, այսինքն ամենամեծ հնարքը։ Երբ որ սատանան պարտվեց Հիսուսին փորձության ժամանակ, ինչ է ասում Ղուկասը, ասում է որոշակի ժամանակով հեռացավ Հիսուսին, գնաց նոր բան հորոնելու, մոգոնելու, մտածելու եւ նույնիսկ երբ որ Հիսուս խաչի վրա ինչ էին ասում մարդիկ, եթե դու Աստծո որդին ես, ցած իջիր, կհավատանք։ Այսինքն այդ մարդիկ չէին խոսում։ Այդ եթե, երբ որ ասում ես եթե, արդեն կասկած քոք ասացի մեջ։ Եթե դու Աստծո որդին ես, եթե դու Աստված ես, եթե դու կարող ես, եթե այսինքն դու արդեն կասկածանքով մոտենում ես։ Այսինքն ընդամենը մի քանի օր էր Հիսուսը Ղազարոսին 4 օր մեռալին, որ նույնիսկ քույրն ասաց Տեր արդեն հոտած կլին էլի, մի բացեք գերեզմանը, ասում է եթե ասացի չէ, թե հավատաս, եղբայրդ կապրեց։ Այսինքն այս հրաշքը տեսել եմ, որտեղ Բեթանիան Երուսաղեմից ընդամենը 2 կիլոմետր է հեռու։ Ամբողջ Երուսաղեմը գիտեր այդ հրաշքի մասին։ Դրա մեջ որ Հիսուս եկավ Երուսաղեմ, մարդիկ դուրս եկան, իրենց զգեստները փռեցին, ծառի ճյուղերը փռեցին, որպես Աստված դիմավորեցին Հիսուսին։ Բայց այդ նույն մարդիկ մոռացան հրաշքները, երբ որ Կայափայի մոտ էին, հիշում եք Կայափան ինչ ասաց. դու ես Աստծո որդին, ասաց դու ասացիր, ասաց հայոյեց, ել մեզ ապացույցներ պետք չեն եւ ծառան Կայափայի հարվածեց Հիսուսին։ Սա այն մարդներով 37 տարի անկողնում պարկած էր, մարդ չուներ որ իջեցներ ջրերի մոտ բժշկել, Հիսուս բժշկել էր, բայց սա ուրացավ եւ Հիսուսին հարվածեց։ Ուրեմն մարդկությունը այսպեսին է, ստին հավատալով, կեղծիքին հավատալով փորձում են ամեն բան անել, որ մարդիկ Հիսուսին չճանաչեն։ Այսինքն մեզ անգամ տեսանելի փաստերը չեն օգնում հավատալուն եւ փնտրել անդադ ապացույցներ միևնույն է բավարար չէ հավատի համար։ Հիսուս ինչ էր անում, երբ որ մարդկանց բերում են իր մոտ։ Առաջին հարցն էր հավատում ես, որ ես կարող եմ քեզ բժշկել։ Հավատում ես, որ ես կարող եմ, եթե մարդը չհավատար, Հիսուս չէր կարող։ Հիսուս չի կարող որևէ մարդու սրտի դուռը կոտրել, ներս մտնել եւ այնտեղ թագավորել։ Մեր սրտի դուռը դեռ ինչ ասում, ես կանգնած եմ դրան առջև, բախում եմ, ով որ բացի, ներս կմտնեմ, նրա այդ սեղան կնստեմ։ Ուրեմն այդ դուռը դրսից բռնակ չունի, որ Հիսուս բացի։ Մարդը ինքը ներսից պիտի բացի, դուռը բացողը մարդը ինքը պիտի բացի եւ Հիսուսին հրավիրի իր կյանքի մեջ։ Եվ եթե մարդը հավատքի կյանքը միայն տեսականորեն է հավատում, բայց գործնական կյանքի մեջ չկա, չի կարող այդ իրական հավատք լինել։ Դրա համար Հակոբոս Արաքյալը 3 կրկնազատիկներ, չէ՞,
ամբողջ խորհուրդը դրա մասին է, որ դու նոր մարդ պիտի դառնաս, հավատալով նոր մարդ պիտի դառնաս։ Մենք հավատում ես, դևերն էլ են հավատում, սատանան էլ է հավատում, որ Աստված կա, ինձանից շատ, քեզանից շատ, բոլորից շատ վախենում են, բայց հակառակն է միշտ գործում։ Դու քո գործերով պիտի ապացուցես, որ դու քրիստոնյա ես։ Եթե քո կյանքը ասում ես, ես քրիստոնյա եմ, բայց գործ չկա, ինձ համար դա նույնն է, որ ամպը գալիս է, ամպի նպատակ առաքելությունը անձրևն է։ Եթե ամպը անձրև չի բերում, ինքը ընդհանրապես լույսի ճանապարհն է փակում։ Մենք լույսը չենք կարողանում տեսնել։ Այնպես էլ քրիստոնյան, ինքը ասում ես հավատում եմ, բայց այդ հավատքը չի ապրում, այդ կյանքը չկա, ինքը պարզապես ուրիշների ճանապարհն է փակում Քրիստոսին հասնելու համար։ Իսկ մինչև Քրիստոսի գալը 5 տակարանում եղած տարբեր պատմություններ գիտենք, արդյոք մեռելները հարություն էին առնում կամ մարդիկ մահվանից հետո փրկվում էին։ Ուրեմն ընդհանրապես բոլոր մարդկանց ինչ կրոններ կլինի, իրենց հետարքում է մահից հետո ինչ է սպասում։ Մինչև Հիսուս Քրիստոսը էլի ջան, մահը անորոշություն էր մարդու համար, ինքը չգիտեր, հա, ծնվեց, ապրեց, չարչարվեց, պատերազմ, հիվանդություն, ամուսնացավ, հիմա պիտի մահանա։ Ինչու՞։ Եթե մահով վերջանար ամեն ինչ, ուրեմն ես միշտ ասում եմ, ուրեմն սիրելն էլ անիմաստ է, թե դու մահվան պիտի քո կյանքը վերջանա։ Մենք հարության հույսով ենք ապրում։ Երբ որ կարդում ենք Եբրայեցիների նամակը, ասում է, այս շատերը թվարկում է Աբրահամը, Իսահակը, Հակոբը, Գեդեոնը, մյուս բոլոր սուրբերս, մենք երազում ենք, որ մեկ օրը հարության տեսնեին, բայց չտեսան, ենք այդ հարության հույսով էին ապրում։ Ուրեմն հրաշքներ եղել են ինչև այդ շատ կար։ Եվ երբ որ հարցում է դու ով ես, ասում է ես մեռելների Աստվածը չեմ, ես ողջերի Աստվածն եմ։ Ուրեմն հարության հույսով։ Ինչու Հակոբը, երբ որ Եգիպտոսից հրեաները դուրս գային, պատվիրեց, որ իր մասունքները անպայման տանեն։ Մենք ունենք Եղիսե մարգարեի օրինակ, երբ որ Եղիսե մարգարեն արդեն մահացել էր, ինքը թաղված էր, մի պատանու բերեցին, սխալմամբ նրա գերեզմանափոսը Եղիսեի փոսին շատ մոտ էին քանդել եւ նրա ոսկորները բացվել էր։ Երբ որ պատանուն դրեցին եւ նրա մարմինը դիպավ Եղիսե մարգարեի ոսկորին, ինքը հարություն առավ, կենթանացավ։ Ունենք պատմության մեջ մարգարեները, որ գնաց հիշում եք մարգարեն, որ երեխան հիվանդ էր, պարկեց իր շունչը փչեց երեխայի վրա, երեխան կենթանացավ, հարություն առավ։ Ուրեմն հարության խորհուրդը կար բոլոր մարդկանց մեջ եւ երկու մարդ կան աշխարհում, որ մահացած չեն։ Առաջինը Ենովքը, Ադամից հետո 7-րդ, ասում ինքը որոշեց, որ Աստծուն հաճելի կյանքով պիտի ապրի, եւ ասում այնքան հաճելի թվաց Աստծուն, Աստված Ենովքին վերցրեց իր մոտ, տարավ Ենովքին իր մոտ։ Երկրորդը Եղիա մարգարեն էր, որին Եղեղեն կարգը երկնքից ուղարկեց, Եղիա մարգարեին տարավ երկինք։ Ուրեմն հարության խորհուրդը կար, մարդիկ գիտեին այդ ամենի մասին եւ պարզապես իրականացած չէր։ Անդրանիկը Հիսուս Քրիստոսը ինքը պիտի գերեզմանից դուրս գար, որպես Անդրանիկ մեռելների հարություն, որպեսզի առաջին Ադամի մեղքը քավեր, ինքը երկրորդ Ադամ էր եկել կյանք այս աշխարհին, որպեսզի մարդկանց այդ հարության հույսով դներ։ Եվ մեր ամբողջ քրիստոնեական հավատքի հիմքը հարությունն է։ Եթե չես հավատում մեռելների հարությանը, հավիտենական կյանք չես հավատում, ինչին ուզում ես հավատալ արդեն անիմաստ է։ Ես միշտ մարդկանց հետ որ խոսում եմ, հատկապես ուղարկավորության ժամանակ, երբ որ հարությունից խոսում եմ, ասում եմ մարդիկ ճպասնում են բերանները։ Ասում եմ ոչինչ, ասում եմ դուք էլ եք մեռնելու, ես էլ եմ մեռնելու, բայց ես ապրելու եմ, դուք շարունակել եք մեռածվել, եթե չեք հավատում այս խորհրդին։ Այսինքն իմ նպատակը մեռնելը չէ։ Անիմաստ կլինի ապրելը, եթե դու ծնվել ես մեռնելու համար։ Մենք ծնվել ենք ապրելու համար։ Այս ժամանակը մեր ծնունդից մինչև հիմա, որ մենք կյանք ենք կոչում, մեկ նպատակ ունի՝ հավատալ, հասկանալ եւ հարության հույսով ապրել այս կյանքի մեջ։ Դրա համար Հիսուսը որ այս հաց, այսինքն սուրբ հաղորդություն ուտի, ասում է, ես նրան կյանք պիտի տամ եւ հարության ժամանակ նրան պիտի կենթանացնեմ։ Դրա համար մենք էլ ասում ենք, սա է կյանքը, հարության հույսը, մեր մեղքերի քավությունն ու թողությունը։ Ուրեմն հարության խորհրդի վրա է հիմնված մեր հավատքը եւ այս բոլոր նահապետները սկսած Ադամից մինչև Հովանես Մկրտիչ, բոլոր մարգարեները դատավորն արդեն այդ հարության հույսով էին ապրում։ Եվ երբ որ Հիսուս էլ դրվեց գերեզման, Պետրոս արաքան մարմինը դրեց գերեզման, ինքը հոգով իջավ դժոխքում քարոզեց, ապիրեց եւ բոլոր նրանք, ովքեր պահվում են այնտեղ, դուրս հանեց։ Ես մը շատերը դուրս եկան Մատթեոս ավետարանի մեջ, մտան քաղաք եւ բոլորը նրանց ճանաչեցին։
Այսինքն 600 տարի 1000 տարի ապրած այդ սուրբերին Երուսաղեմում մարդիկ տեսան ու ճանաչեցին։ Այսինքն ենթադրում է, որ հարությունից հետո ամեն դեպքում հարություն են առնում մարմնավոր արտաքինով իրենց, որ ճանաչում են։ Հիսուս ասում է, երբ որ գա հարության ժամ, ասում է կգա ժամանակ, բոլոր գերեզմանները կբացվեն։ Բոլոր մարդիկ, ովքեր գերեզման են, դուրս կգան, մեր հոգին ու մարմինը պիտի միանան նորից իրար։ Մեր այս մարմինը պիտի դառնա անապական, այսինքն մեղքերին, կրքերին, ցանկություններին ենթակա չպիտի լինի։ Պողոս Արաքյալն ասում է արևի պես շողացող դեմք պիտի ունենանք եւ անկողոպտելի զարդերով զարդարված պիտի լինենք։ Հող ենք դրվում թերի, պակասավոր, շնչավոր, հարություն ենք առնում անապական հոգեվոր մարդ։ Եվ դատաստան արդեն այդ ժամանակ պիտի լինի եւ ասում է ովքեր բարիք են գործել, այսինքն ովքեր հավատացել են արդարությամբ, սրբությամբ ապրել այս աշխարհի մեջ, կապրեն, իսկ նրանք ովքեր չարիք են գործել, այսինքն մերժել են Տիրոջ փրկությունը եւ մեղքի կյանք են ապրել, նրանք հավիտենական կյանքով պիտի մեռնեն։ Սա է սարսափել։ Այս առաջին մեր ֆիզիկական մահը անհրաժեշտություն, որտեղ Աստված ասել է հող ենք եւ հող պիտի դառնանք։ Եվ ոչ ոք չպիտի խուսափի այս հրամանից։ Անպայման մարդը դիմի հողի մեջ եւ Հիսուս այդ գործընթացը նմանեցնում է սերմնացանի հատին։ Այնպես սերմը մեր հողի մեջ, մինչև չի փթում, չի մեռնում հողի մեջ, չի ծլում, այն հասկը չի դառնում, որից քաղում ենք եւ հաց ենք ստանում, ցորենից ալյուր ենք ստանում, այնպես էլ մարդ մինչև հողի մեջ չմեռնի, հարություն չի կարող առնել։ Եթե օրինակ այսօր Հիսուս այս գիշեր գա, մենք ողջերս պիտի մի պահ մեռնենք։ Պիտի մեռնի այս մեղավոր էությունը, բնությունը, որպեսզի մենք կարողանանք հարություն առնել եւ Տիրոջը լինել հավիտենական կյանքի մեջ։ Իսկ հող դնելու հետ կապված արդյոք չկա հակասություն, քանի որ Քրիստոսին ու այդ ժամանակ թաղումները այլ կերպ էին կատարվում, չէ՞, ժայռի մեջ ու քարով փակված տարբերակով էին թաղում։ Հակասության բան չկա, տեղանքի սովորություններ կան, ժողովրդական, որտեղ այնտեղ ինչի համար գերեզմանի մեջ դրվեցին, որպեսզի այդ հսկա քարը գլորվեր, բացվեր, այսինքն կնքվեր չէ, այսինքն կնիկ չէին կարող դնել գերեզմանի վրա։ Ուրեմն գերեզմանափոսի ժայռերի մեջ էին թաղում, հին հուղարկավորությունները այդպես են։ Հիմա տեսեք մենք ինչ ենք անում։ Երբ որ հողափոսը փորում ենք, ինչի համար ենք մենք փորում։ Դա ինքը երկրի արգանդ է, այսինքն մենք ծնվեցինք աշխարհեկան, նույնիսկ վերադառնում ենք այնտեղ։ Բայց շատ մի գեղեցիկ կարողություն կա։ Մինչև մարմինը հողի մեջ դնելը մենք 3 անգամ հող օրհնում ենք, լցնում ենք փոսի մեջ նոր, այսինքն սա նաև տնօրհնեքի արարողություն է։ Քանի որ մարդու մեղքի պատճառով աշխարհը անիծված էր, մենք օրհնում ենք այս մարդու բնակարանը, նորեն իջեցնում ենք, ասենք թող Աստվածային օրհնությունը իջնի այս փոսի մեջ, հետո մարմինը դնում ենք օրհնության մեջ, հետո 3 անգամ խաչով կնքում ենք գերեզմանը թումբը, ինչպես Նոյան տապան է, որ Նոյի իր ընտանիքով մտավ տապան, Աստված դուռը փակեց, որ մարդիկ չբացեն, ասենք թող այս տերունի կնիքը անշարժ մնա այս գերեզմանի վրա մինչև Քրիստոսի գալուստը։ Իսկ շատ գեղեցիկ է, դրա համար տապանակար ենք ասում նաև գերեզմանակարին։ Ես ընդհանրապես չեմ սիրում գերեզման բառը ասել, ես եմ հանգստարան, որտեղ մենք չենք տանում արդեն թաղենք ընդ, մենք էլ թաղում չենք անում, մենք հուղարկավորություն ենք անում, իսկ հուղարկավորություն նշանակում է ճանապարհ բացել, ճանապարհ դնել, ուր հավիտենական կյանք։ Ուրեմն այս խորհրդի մեջ է, որպեսզի գերեզմանը բացվի, մարդիկ դուրս գան, տեսնեն։ Դրա համար դեմքով էլ նաև դնում ենք դեպի արևելք, որտեղ Քրիստոս արևելքից պիտի գա, որ ննջեցյալներն էլ քնած մարդիկ էլ հարություն առնեն։ Սա է պատճառը։ Ես նաև լսել եմ մի կարծիք կամ մոտեցում, որ մահվանից հետո մարդիկ չեն ունենալու սեռ։ Արդյոք դա այդպես է, թե ոչ։ Հրեշտակները սեռ չունեն, այդպես է։ Բայց երկնքի արքայության մեջ մենք էլ մարդիկ պիտի դառնանք նույն ձևով, մեր այս նույն մարմնով, նաև կատարյալ տարիքը 30-ն է, այսինքն 30 տարեկանում պիտի լինենք, 30 տարեկանի պես։ Աղջիկի ով երբ է մահացել, ենթադրվում է, որ 30։ Այսինքն մարդը կատարյալ Ադամը 30 տարեկանում արարեց, Քրիստոս 30 տարեկանում եկավ քարոզելու, սկսելու քարոզությունը։ Հրեշտակները սեռ չունեն, այսինքն հոգին սեռ չունի։ Դրա համար է տարածված մարդկանց մեջ այդ ամեն ինչը։ Բայց անուններով մենք այդ ասում ենք Աստված Հայր, ուրեմն արական ենք հասկանում, Ռաֆայել, Միքայել, Գաբրիել հրեշտակապետ, մենք արական ենք հասկանում։ Դրա համար նույնիսկ առաջարկ եղավ, չէ՞, տանից առաջ, որ Հայր մեր իբրո նաև մայր մեր աղոթել, որ նաև Աստված ինչու պիտի սեռական։ Հետո Superwoman, այդ Superman ֆիլմը որ կար, հետո հնարեցին Superwoman, այսինքն նաև այդ սեռական բանը, որ ինչի արական, նաև իգական պիտի լինի այդ ամեն ինչի մեջ։ Հրեշտակները այո սեռ չունեն, երկնքի արքայության մեջ էլ Հիսուսը որ ոչ ամուսնանալու են մարդի են գնալու, ոչ էլ կին են առնել, այսինքն բոլորը Աստծո թագավորության մեջ նույնն են։ Եվ ըստ էության դրա համար նաև սեռ չունեն։
Այո։ Շատ լավ։ Կուզեմ նաև սահմանենք այսպես, ով է Աստված, ով է Սատանան, ովքեր են հրեշտակները եւ ով է Սուրբ Հոգին։ Աստված տիեզերքի արարիչն է, հայրն է բոլորիս։ Սա էլ ասեմ, որ աշխարհի մեջ որևէ կրոնի մեջ երբեք Աստծուն հայր չեն ասում։ Աշխարհում միակը քրիստոնյաներն են, որ ասում որպես հայր են դիմում։ Դրա համար երբ որ Հիսուս ասաց իմ հայր, ասում են հայոյեց։ Ուրեմն հрьяաների համար անհասկանալի է կամ իսլամի մեջ, որ որևէ մեկը Աստծուն հայր կոչի։ Մեզ համար Աստված դարձավ հայր։ Ուրեմն հայրը երկնքի տիեզերքի արարիչն էր, որ արեց Հիսուսի եւ Սուրբ Հոգու միջոցով։ Դրա համար ասում են եկեք մեր նմանությամբ մարդ ստեղծենք։ Չէր կարող հրեշտակներին ասել, որովհետեւ հրեշտակներին Աստված ինքն էր արարել ստեղծել։ Ուրեմն հայրը սկիզբն է ամեն ինչի։ Երբ որ ինձ հարցնում են ոնց բացատրենք, ես Օգոստինոս Երանի օրինակով վերում եմ արևի պատմությունը, ասենք արևը մենք տեսնում ենք, արևից լույս է ճառագում եւ ջերմություն ասում։ Արևը պատկերացրենք հայրն է, լույսը Քրիստոսը, որ բխում է հորից է ծագում եւ ջերմությունը Սուրբ Հոգին, որ բխում է արևից, ինքն այդ երեքը մեկ բառի մեջ մենք արև ենք ասում։ Եվ հայրը, որդին, Հիսուս Քրիստոս Սուրբ Հոգին ամեն ջանք գործադրում են մարդկանց փրկության համար։ Ժամանակին, երբ որ Աստված արարեց մարդուն ստեղծեց դրեց եւ այս Աստված գալիս էր դրախտ, Ադամն ու Եվան ամեն օր զրուցում են Աստծո հետ, որպես ընտանիք։ Բայց մեղքի պատճառով կորցրեց մարդ այդ ունենալու այդ զգացողությունը եւ ապրես, երբ որ Աստծո ոտնաձայները լսեց, Ադամը թաքնվեց։ Հետո Աստված սկսեց խոսել մարդկանց հետ, Աբրահամի հետ ուղիղ էր խոսում։ Հետո երբ որ մարդիկ ինչ արեցին, դուրս եկան ավետյաց երկիր եկան, արդեն ստացան իրենց հասանելիքը, ասացին մենք էլ ենք ուզում մյուս ազգերի պես տեսանելի թագավորներ։ Ուրեմն իրենք հրաժարվեցին Աստծո տեր լինելուց, մարդը հրաժարվեց։ Դրա համար Աստված դարձավ իրենց համար անհասան։ Հետո Աստված խոսեց այդ հատավորների, մարգարեների, վերջին մարգարեն Մաղաքիա մարգարեն էր, որից հետո Աստված այլևս 400 տարի դադարեց խոսել մարդկանց հետ։ Որևէ տեսքով չխոսեց Աստված մարդկանց հետ, այնքան որ մարդիկ արդեն հեռացան, ստիպված արդեն Աստված ինքը երկնքից պիտի իջներ։ Եվ Հովհաննես Մկրտիչը վերջին մարգարեն եկավ, ավետարանեց Քրիստոսի գալուստը, որ ահա գառն Աստծո պիտի վերցնի աշխարհի մեղքը եւ որդին Հիսուս հանձն առավ երկնքից իջնել երկիր, ինչպես Հովան Ոսկեբերյան հայրապետն է ասում, Աստված երկնքից մարդացավ, որպեսզի մարդը կանոնից Աստվածանա վերադառնալ Աստծո մոտ։ Եվ առաջին անգամ մենք Սուրբ Երրորդությանը տեսանք Հիսուսի մկրտության ժամանակ։ Հիսուս մկրտվեց ջրի մեջ, հայրը երկնքից ձայնեց, դա իմ սիրելի որդին, նրան լսեք, եւ Սուրբ Հոգին աղոնակերպ իջավ նրա վրա։ Երկրորդը տեսանք պայծառակերպության դրվագում, երբ որ ամբերը ծածկեցին, հայրը նույնից ասեց, դա իմ սիրելի որդին, հետևեք նրան, լսեք նրան։ Ուրեմն հայրը ամեն ինչ անում է, որպեսզի մարդիկ կարողանան այդ որդու զգացողությամբ ապրել իր հետ։ Ասում է, թե ես ձեր հայրն եմ, ապա ուրեմն պատիվ։ Ես ուզում եմ ձեզ հետ լինել հայր, դուք ել իմ որդիներն ու դուստր լինել։ Բայց քանի որ այդ հայրության մեջ մարդը որոշակի պարտականություններ պիտի ստանձնի, դրա համար մարդ ամեն կերպ խուսափում է այդ հորը ճանաչելուց։ Ամեն կերպ խուսափում է, որովհետև մեղքի կյանք պիտի թողնի։ Այ Դավիթ մարգարեն իր Սաղմոսած գրքի մեջ ասում է, Տեր, ինչքան են կյանքի սորեր, ասում է, որպեսզի հասկանամ, թե ինչքան եմ կորցրել։ Իմ ապրած կյանքից ինչքան ժամանակ եմ կորցրել, ասում է, միջին այսօր մարդը պիտի ապրի 60-ից 70 տարի։ Եվ այս զգացողությունը մեղքի պատճառով, որ մարդը օտարանում է Աստծուց, ինչ շատ հաճախ որ հարցնում են Աստված ինչու է փորձում, ասում Աստված երբեք մարդուն չի փորձում, սխալ չընկալեք։ Սատանան է փորձիչ։ Աստված պարզապես քո մեղքի պատճառով դու Աստծուն հանել ես քո կյանքից, ինչքան մեղքերդ քչացնես, Տերը նորից քեզ կմոտենա։ Այսինքն նույնն է, որ անդունդի մեջ կամուրջ կա, այդ կամուրջը դու քանդում ես մեղի, որ նորից կամրջում ես, Տերը նորից քո կյանքի մեջ գործում է։ Ապաշխարությունը արդեն հենց դա է։ Դարձ դեպի Աստված, մտածելակերպի, կենցաղի փոփոխությամբ վերադառնալ Աստծուն, քո հոր ներկայության մեջ ապրել։ Եվ երկրորդը Հիսուսի պարագան, որ Պիղատոսը հարցրեց, ինչ անեմ հրեաների թագավորին, ասացին մենք չունենք կայսրից բացի այլ թագավոր։ Նրանք էլ այդտեղ երկրորդ անգամ ուրացան Աստծուն, որ կայսրն է մեր թագավորը, որին ատում էին, բայց իրենք ուզեցին որ կայսրին թագավոր, քան Հիսուս գար, իրենց թագավոր էր, փրկիչը գար իրենց կյանքի մեջ լիներ։ Սա է ամբողջ տարբերությունը, որ Աստված իրենց համար անմաչելի պիտի լինի, բայց Քրիստոսը որ պատռվեց վարակույրը, այսինքն սրբություն սրբոցը
Այս համար հասանելի դարձում ենք արդեն Աստծուն կարող ենք որպես հայր խոսել։ Եվ շատ հաճախ օրինակ ասում տեսեք մենք մարդիկս ինչքան եսասեր ենք, որ Աստծո հետ խոսում ենք դույով, բայց մենք իրար հետ խոսում ենք դուքով։ Ու եթե հանկարծ որևէ պաշտոնյայի հանկարծ միամիտ փորձես դույով խոսել, կասի լը մեկ վարքյան ես քո դիմացը գիտես ով եկան դուքով, բայց մենք ասում ենք Տեր դու գիտես, Տեր դու ճանաչում ես, Տեր դու ասա, Տեր դույով ենք խոսում ասել։ Այսինքն այդ ամբողջ պարզության մեջ այդ պարզությունը թողել ենք, մենք ընկել ենք բարդ համադասական ինչ որ խոսելաձևերի մեջ, որպեսզի մարդկանց հաճոյանա, բայց Աստված ընդհանուր պարզ ես եւ դու։ Ուզում եմ որ ես եւ դու լինենք միասին, իսկ մենք ինչ ենք անում, ասում ենք չէ կներես, դու մի քիչ մնա այստեղ, մենք հետո կլինենք։ Սատանան հրեշտակներից մեկն էր Արուսյակը եւ Աստծո անունն էլ հայտնի է։ Արուսյակ, այո, Սատանայի անունը Արուսյակ էր։ Եվ երբ որ ասում է Սատանան տեսավ Աստծո փառքը, ինչպես են փառաբանում ասում, ուզեց ինքն էլ որպես Աստված փառավորվել։ Եվ ով որ հետևեց նրան, այդ հրեշտակների 9 դասեր ունեն։ Հրեշտակներ, հրեշտակապետեր, զորություններ, տերություններ, իշխանություններ, զորություններ, սերոբեներ, քերոբեներ եւ աթոռներ։ Այս վերջին 3-ը սերոբեներ, քերոբեն, աթոռն ամենավերեն որ Աստծո գահն են բառնում։ Ուրեմն այս բոլոր դասերից նրա հետ ովքեր հետևեցին ցանց ընկան եւ ինքը ստեղծեց Սատանան իր աշխարհը։ Եվ ինքը կոչվում է աշխարհի իշխան։ Դրա համար Հիսուս ասում է հիմա եկավ աշխարհի իշխան, այսինքն Սատանայի ժամը եկավ իրեն ձեռքակարելու, խաչելու համար։ Եվ մնացած ընկած այդ հրեշտակները դարձան դևերը, Սատանան էլ նրանց այդ խավարի թագավորությունը ստեղծեց եւ ամեն ջանք բնում է որ Աստծուն ամենամեծ ցավը որ Աստված զգում է ապրում է մեկ կորսված հոգին է։ Երբ որ որևէ մարդ մեղքի պատճառով իր հոգին վաճառում է, ինքը արդեն կորսված է։ Այնինքն ընդամենը մեկ բաց ասում է հոգիդ ինձ ես տալիս այստեղ ստորագրիր ինչ ցանկություններս կկատարեմ քեզ համար։ Այ հիմա ֆիլմ է դուրս եկել կրկին փորձիր այդ նույն հոգևոր խորհուրդը կա Սատանան գալիս ասում է հոգիդ ինձ տուր պայմանագիր ստորագրենք քո 6 ցանկությունները կատարեմ ասում է չէ 8 ասում է չէ լավ 7 ասում է բայց ինչ վատն ասում է լավ 7-ը կանեմ քեզ այսինքն 7 ցանկություն կանես կանեմ քեզ համար բայց վերջում հոգիդ ինձ պիտի տաս փառք ես ուզում կտամ հարստություն ես ուզում կտամ իշխանություն ես ուզում կտամ աշխարհը հռչակ լինի ուզում քեզ ամեն ինչ կտամ մեկ պայմանով հոգիդ մահից առաջ ինձ պիտի տաս եւ շատ հաճախ Ֆաուստն էլ կարող ենք հիշել այդ համատեքստում այդ ամեն ինչը հոգևոր խնդիր ունի մարդու ավելի սատանայական լինելը քան սատանայի երբ մարդն ասում էր ուզում եմ հենց հիմա այս կինը իմը լինի սատանան ասում էր այդպես չի կարելի պետք է աստիճանաբար մոտենալ եւ մեր մեջ ապրում է հրեշը եւ հրեշտակը այսինքն եւ սրբությունը բարությունը եւ մեղքը իր ամբողջությամբ եւ Աստված էլ ինչի ասում ասում է տղաս քո արչեւ դնում եմ երկու ճանապարհ կյանքի որդնության անեծք եւ մահվան ճանապարհ բայց ասում է լավ կլինի որ դու ընտրես կյանքի որդնության ճանապարհը հուշում են եւ դու ինչ պետք է ընտրես իսկ հայտնության գրքի մեջ ասում է կամ տաք եղիր կամ սառը գաղջ մի եղիր այսինքն գաղջությունը այդ գոլ ամենավատ տեսակն է որ մարդ կարող է այսինքն այստեղ գնամ երոնք են այնտեղ դու չես կողմել սկզբունք չունես ինչը վերջ համբերելու դիմանալու դրա համար Հիսուս մեր որ բոլոր այս մեղքերը շատանան ինչ որ կատարի աշխարհում մեր շատ շատերի սերը անգամ կցամաքի այս նրանք ովքեր մինչև վերջ համբերեն կփրկվեն եւ հիմա աշխարհը գնում է բարու եւ չար այսինքն Տերը ազատությունը տվել Հիսուսով մարդուն ազատություն տվեց Աստված չի բռնանում մարդու կամքի վրա միշտ ազատ է նույնիսկ իրեն հավատալու մեջ թողել է ազատ որ մարդը կամավորապես փնտրի իրեն ոչ թե պարտադրված փնտրել իր կամքով ցանկությամբ ուզի ապրել այ ոնց որ երեխան տանից գնում է հայրը միշտ սպասում ինչպես անառակ որդու բարագային ասում է հայրը ամեն օր դուրս էր պատշգամբ նայում էր այն ճանապարհին որտեղից որդին պիտի վերադառնար ինչե որ որդին ինքը ասեց բայց չէ որ ես իմ հորտանը պատիվ ունեի տակ շոր ունեի տակ ճաշ ունեի փափուկ անկող ինչ եմ խոզերի մեջ գնամ հորս ասեմ հայր մեղանչեցի երկնքիվ քո առջև ընդունիր ինձ քո ծառաներից մեկը բայց հայրը նրան որդության պատիվը տվեց նախ մատանին տվեց իշխանություն լինելու իր որդին պատմուճան այսինքն անմեղությունը նորից հագցրեց եւ կոշիկները դրեց նրա ոտքերին որ ավետարանչությունը ավետարանի ճանապարհով փրկվել եւ վերադարձեց որդության պատիվը մեծ ուրախություն կազմակերպեց այնպես էլ մարդը պիտի իր ընտրություն անի այս աշխարհն է ուզում թե աշխարհը ցավոք շրտի գովազդը շատ մեծ է շատ մենք քրիստոնյաները սպասիվ ենք մենք միշտ սիրում ենք պաշտպանվել
Այսինքն աղոտ կանենք, պահենք, լուռ ու մունջ ոչ մի բանի չխառնվենք, բայց չէ դու պիտի նաև հարցակվես, այսինքն քո աղոթքը պիտի այնքան զորավոր լինի, որ դու չամաչես, այսինքն երբ որ քեզ ճանաչում են եկեղեցուն դու սուրբ լինես, որտեղ քեզ չեն ճանաչում, մեղավոր կյանք ունենաս կամ որտեղ հավատքից խոսում են, տեսնում ես պաշտոնյա իր դուրը չի գա, դու վախենում ես ասել, որ դու հավատում ես Քրիստոսին, սա էլ ուրացության մի տեսակ է, սա էլ վախի մի տեսակ է, որ դու վախենում ես քո հավատքի մասին խոսել, եւ դրա համար մենք պարտություն ենք կրում, քրիստոնեություն նահանջել, իսկ մեղքը ամեն օր գովազդվում է աշխարհի մեջ, ամեն օր գովազդվում է։ Քրիստոնյանն էլ ուզում է համ քրիստոնյալին համ էլ աշխարհի հետ ընկերություն, Հիսուսը ասում է աշխարհի հետ ընկերությունը, որ բարեկամությունը, որ ճշտամություն պիտի են Աստծո հետ։ Չես կարող աշխարհի հետ բարեկամ լինել, սիրել ու նաև Աստծո հետ լինել, կամ Աստծո հետ ես, կամ աշխարհի հետ, միջին վիճակ չկա, խաղաս երկու լարերի վրա։ Դրա համար սատանան գովազդով, երբեմն հոգատարությամբ, երբեմն շատ քնքշանքով, օրինակ տեսեք Հիսուսին ինչ է ասում։ Հիսուս ասում է սոված ես, ասա թող, այսինքն շատ հոգ է տանում, որ ասա թող քարերը դառնան։ Ասում է երեխեքի համար ես անում, ոչինչ գողացիր։ Քո կնոջ պետքերի համար շոր պետք է առնես խափի։ Այսինքն հոգատարությունը ցուցաբերում մարդն հադինի ով պետք է իմանա։ Մեկ անգամ արեցիր, ամեղությունը կորցրեցիր, երկրորդ անգամ արդեն կիսա վախ ես անում, հետո արդեն չես էլ հասկանում, որ դու մեղքը սիրում ես ուղղակի։ Սուրբ Հոգին ինչ անում, ամեն մարդու կյանքի մեջ տարբեր է, չէ՞ գործում։ Երբ որ մարդը մեղքը սիրում է, մեղքը արմատացած է իր մեջ։ Աստված պիտի Տերը այնպես պիտի անի, որ այդ մեղքի արմատից քեզ կտրի, հետո քո մեջ գիտակցություն արթնացնի, որ այս մեղավոր կյանքով չէ, հետո նոր դու կարող ես ապաշխարության ճանապարհը բռնես։ Բայց այն մարդիկ, ովքեր որ մեղքի կյանք չեն ապրում, Սուրբ Հոգին իրենց խաղաղությամբ առաջնորդում է դեպի փրկություն։ Սա է մեր մարդկության ամբողջ այս պատմության մեջ, որ մարդը գիտակցությունը չի արթնացնում, որ լավ մեռնելու եմ հետո։ Դե հայր, իսկ սատանան կարող է փրկվել ու կարող է ապաշխարել։ Այսպեսի մի պատմություն կա, չէ, ասում է սատանան բողոքում է Աստծուն, ասում է մարդիկ ինչ մեղք ասես գործում են, իրենց ներում ես, ես մի մեղք գործեցի, չես ներում, ասում է բայց դու երբեք ներողություն չխնդրեցիր։ Այսինքն բոլորի համար է փրկությունը, նույնիսկ Հուդայի համար փրկություն կար։ Հուդան զղջաց, տեսեք, ուրեմն զղջալու 3 անգամ ուրացած Պետրոսը նաև ներվեց, մեկ անգամ զղջման ու ապաշխարության մեջ է տարբերություն կա։ Հիմա Հուդան զղջաց, ասում է հասկացա, որ արդարին մատնեց եւ տարավ 30 արծաթներ շպրտեց իրենց, ասեց արեք ես ամեղին մատնեցի, բայց ինչ արեց, գնաց ինքնասպան եղավ։ Ավելի մեծ հանցանք գործեց։ Հուդան, այսինքն որևէ մեկը, հիմա Հուդան կլիներ կամ մեկը պիտի լիներ, որ այդ գործողությունը իրականանա, որ Աստծո ծրագիր իրականացներ, բայց կարող էր վերադառնալ Քրիստոսի մոտ մեղագար։ Պետրոս առաքյալը 3 անգամ ուրացավ։ Այս ինչ է ասում է Պետրոսը, Տեր, եթե բոլորը ուրանան, ես քո հետ մինչև մահ կգամ։ Ասում է Պետրոս, բայց մինչև այդ մի շատ գեղեցիկ բան, ասում է սատանան ուզում է ձեր հնձել։ Բայց ասում է ես աղոթեցի քեզ համար, որ հավատքը չկորցնես։ Ուրեմն Պետրոս առաքյալը 3 անգամ ուրացավ, վախեցավ։ Որտեղ մարդ էր, մարդկային տկարության մեջ վախեցավ։ Երբ որ ակաղը կանչեց, ասում է ինքը նայեց Հիսուսի աչքերի մեջ, հիշեց ու դառնապես լաց եղավ, զղջաց։ Շատ գեղեցիկ է այդ բանը, որ Հիսուս նայում է աչքերի մեջ։ Եվ ավանդությունն էլ ասում է, որ Պետրոս առաքյալը ինչքան որ ապրեց դրանից հետո ամեն անգամ ակաղաղի ձայնը որ լսում էր, լաց էր լինում եւ ասում այնքան էր լաց որ այստեղ ակոսներ էր բացվել։ Եվ հետո ինչ արեց։ Հարությունից հետո Հիսուս երևաց Պետրոս առաքյալին։ Ասես Սիմոն Հովնանի որդի սիրում ես, ասեց այո Տեր դու գիտես որ սիրում եմ քեզ։ 3 անգամ Տերը հարցրեց, վերականգնեց, բայց մինչև Հիսուսի երևալը հրեշտակները ինչ են ասում Մարիամ Մագդաղեն, ասում են գնացեք աշակերտներ եւ հատկապես Պետրոսին ասեք որ Տերը հարություն արել։ Ինչու համար, որ հուսահատված մարդու համար Հիսուսի հարությունը մխիթարություն Պետրոս ճուրամ ամենակից հուզում եմ այդ բառը որ Պետրոս կամ ինձ Տեր շավարժ մա ոչինչ որ մեղք ես գործել ես հարություն եմ արել արի հետ սպասում ասում Պետրոսը վասելով գնաց առաջինը եւ ասում է շորերը վերցրեց չէր հասկանում ինչ է կատարում ես ինչ էր տեղի ունեցել որովհետեւ Սուրբ Հոգի դեռ չէին ստացել այդ քաջ չէին դարել հետո արդեն այդ վախկոտ որ փախան այդ մարդիկ առաքյալները հետո գնացին 12-ն էլ Հիսուսի համար նահատակվեցին։ Այսինքն Հուդան եթե ինքնասպան չլիներ կներվեր։ Այո, կներվեր։ Նույնն էր Սատանան, եթե ինքը ուզենա փրկվել, այսինքն հրաժարվել իր չարությունից, Աստծո հետ դեմ ունեց, ինքը իր ամբողջ կռիվը Աստծո դեմ է։ Եվ քան որ Աստծուն չի կարող հաղթել,
ինքը փորձում է մարդկանց միջոցով Աստծուն ցավ պատճառ։ Ասում եմ ամեն անգամ մի կորսված մարդ ոնց որ սուրը մցնես տիրոջ սրտի մեջ, որ այս մեկն էլ կորցրեցինք, այս մեկն էլ գնաց մեղքի ճանապարհ։ Սա սարսա, այսինքն ծնողի համար ոնց կլինի, երբ որ երեխան սխալ ընթացքի մեջ է, ծնողի տառապանքն ինչքան է, չէ՞ որ երեխան բանտում է հայտնում, սպանում են, թմրանյութ է օգտագործում, խաղամոլ է դառնում, ծնողը ինչ տառապանք է ապրում։ Նույնն էլ Աստծո համար է տառապանքը, հայրը վերջապես, չէ՞։ Հայրը չի կարող, եւ մենք էլ ինչ ենք խնդրում Տիրոջը, որ Տեր քո արդարության մի դատիր մարդկանց, այլ քո գթությամբ, քո ողորմի, թե արդարության դատի Տերը մենք չենք փրկվի։ Համար հայրը միշտ գութ ունի պահած յուրաքանչյուր մեղավոր մարդու համար։ Շատ լավ։ Այսինքն, որպեսզի ամփոփենք այս բաժինը, Սատանան Աստծո կողմից ստեղծված աշխարհը նվաճեց եւ ենթարկեց իրեն ենթակա, այսպես ասած, չի ենթարկել իրեն։ Ինքը ովքեր ուզեցին իր հետ գնալ, այնտեղ չասեցի, հետո հրեշտակները ինչ արեցին այդ դեպքից հետո, բոլորը հրաժարվեցին իրենց ազատ կամքից։ Հրեշտակները հիմա ազատ կամք չունեն։ Իրենք ընտրեցին հավիտյան մնալ Աստծո հետ։ Հրեշտակները ընտրության իրավունք այլևս չունեն։ Իրենք կամավորապես հրաժարվեցին ազատ կամքից եւ հավիտյան մնացին Աստծո հետ։ Մարդը ի տարբերություն հրեշտակներից բարձր է մարդը։ Ինքը կարող է սայթակել թեկուզ 10 անգամ, 20 անգամ զղջալ, մինչեւ որ կատարելապես վերադառնա Տիրոջ։ Որտեւ ազատ կամքներ ենթադրում է սխալվել, պատասխանատվություն վերցնել։ Եվ կան մարդիկ, որ կամանց են հասնում են, կան մարդիկ, որ մի անգամ, օրինակ Պետրոս Արաքյալը կամանց չէ, հախուռն բնավորության տեր մարդ էր քաջ, բայց ինքը կամանց դարձավ այն հոգևոր քաջը, որ Քրիստոսի համար նահատակվեց։ Պողոս Արաքյալը մի անգամից Հիսուսին հանդիպեց Դամասկոսի ճանապարհին եւ մի անգամից հավատաց Հիսուսին ու ամբողջությամբ իր կյանքը փոխեց։ Այնպես էլ մարդիկ կան, որ մի անգամից են դարձ ունենում հավատում Տիրոջը, մարդիկ կան, որ տարիներ է պետք։ Տերը համբերատար սպասում է։ Դրա համար թզենու առակի մեջ ասում է 3 անգամ է գալիս են, պտուղ չկա, կտրիր դենք, ասում է Տեր մի քիչ էլ ժամանակ դուր, կողքերը փորեմ, պարարտանյութ տամ, խնամ, եթե նորից պտուղ չտա, կգաս, կկտրես դենքը նետես։ Այդ 3 անգամը այսպես են հայրերը մեկնաբանում։ Գալիս է Տերը այցելության քեզ երեխա ժամանակ, քո երիտասարդության, տերության ժամանակ։ Իսկ այդ ընթացքը մի քիչ էլ ժամանակ, որ այս կյանքն է։ Այդ ժամանակը քեզ տրված որ քո կոշտացած, քարացած սիրտը փխրացնես, փապկացնես, սերմանես, այնտեղ բարին սերմանես, որ Տերը գա, պտուղ քեթե չի, արդեն դատաստանի ժամանակ մարդը հավիտենական մահվան պիտի դատապարտվի։ Տերը ամեն օր մեզ հայտնում է իրեն։ Մենք ինչ ենք ասում, այ եթե ես անցյալ օր այսպես չանեի, այսինքն դու գիտեի, որ դա սխալ էր, այդ բանը Տերը քեզ հուշել էր։ Այսինքն չի լինի, եթե անցյալ օրը ես այս բառը չասեի, այսքան մեծ պատմություն չէր դառնա։ Եվ կյանքում էլ ընդհանրապես պատահականություններ չկան։ Տերը ամեն օր հայտնում է մեզ, մենք հետո ենք ցավոք անցյալ կատարյալով ենք հասկանում արդեն այն ժամանակ ինչ էր։ Մենք երբ ենք հասկանում, օրինակ մեքենաս նստում գնում ես, այսպես մեծ ապակի դիմացդ նայում ես, բայց ո՞նց ես հասկանում ինչ ես հաղթարել։ Փոքրիկ հայելի որ նայում ես հետ տեսնես ինչ ես հաղթահարել, դա է քեզ ցույց քո անցած ճանապարհը։ Ուրեմն Տերը այդպես մեզ միշտ հայտնում է ամեն օր բնության ձայնի մեջ, նույնիսկ ջրի քչքչոցի մեջ քեզ այնտեղ հայտնում է իր ներկայությունը։ Վարզապես մենք չենք հասկանում, որ գնաս անտառի մեջ, այդ լռության մեջ, Աստված լռության աղմուկի մեջ դու չես կարող Աստծուն լսել։ Երբ որ քո ներսում էլ աղմուկ կա, դու չես կարողանում։ Ուրեմն Սատանան իրեն է առաջարկում, Տերն էլ իրեն, բայց դու ինչ ես ուզում տեսնել, եթե քո մեղքի վարակույրը փակել է քո աչքերը, դու չես կարող լույսը ամեն օր տեսնել, պետք է վարակույրը բացես, որ տեսնես։ Դու պիտի մոտենաս իրեն, որ տեսնես։ Եվ առաքյանել Պողոս Արաքյանը ասում է հավատքը լսելուց է զորանում։ Ինքնին պիտի լսես Տիրոջ խոսքը, կարդաս Տիրոջ խոսքը, աղոթես Տիրոջ խոսքով, որ կարողանաս հավատքը զորացնես, ուղղակի նստես, սպասես, որ երբ պիտի փրկությունը գա, այդպես չի լինում, կամ Տերը ոնց պիտի իրեն հայտ։ Մարդիկ այսօր կան, չէ՞, թող Աստված հենց հիմա հրաշք գործի կհավատան։ Ես ասում եմ ամենամեծ հրաշքը, երբ որ լույսը բացվում է դու արդեն։ Դրանից ավելի մեծ հրաշք չկա կյանքում։ Դու չգիտես, երբ որ դու պարկում ես քնելու, Տերը քեզ լուսաբաց չի խոստանում։ Երբ որ դու արթնանում ես, քեզ երեկո չի խոստանում Տերը։ Ուրեմն երբ որ դու հասնում ես երեկոից առավոտ, ուրեմն դա մեծ հրաշք է։ Այսինքն ամեն առավոտ Աստված քեզ համար նոր էջ է բացում, նոր հնարավորություն է տալիս ապրելու գործում։ Սա ամենամեծ հրաշքն է։ Երկրորդ դու ապրում ես, շնչում ես, սա էլ հրաշք է։ Այսօր այն ճաշը, որից մենք զզվանքով բրդում ենք, ասում ենք չենք ուտում, դա շատերի երազանքն է։ Մեր գործը, որից դժգոհում ենք, որ քիչ ենք վճարում, շատ ենք աշխատում, միլիոնավոր մարդկանց երազանք։
Մեր տունը, որտեղ փափուկ բարձ ունենք, քնում ենք, տասնյակ հազարով միլիոնավոր պատերն գտնվող մարդկանց երազանքն է փափուկ բարձ ունենալ։ Քո առողջ մարմինը, քո առողջությունը շատերի երազանքն ինչքան մարդկա այսօր այս պահին հենց հիմա մենք այստեղ խոսում ենք, ոմանք կրակի տակ են պատերազմի մեջ, ոմանք հիվանդանոցներում կյանքի եւ մահվան կռիվ են։ Դա իրենց երազանքն է ապրել, բայց մենք ասում ենք այս ինչ կյանք է։ Շատ նեղն որ մարդուն ասում են ոնց մեն ոչինչ։ Ասում են ոչինչը դա ինչ է դու, ասում են փառք Աստծո, դու կաս։ Երեխեքդ կան, կինդ կա, դու կաս, տուն կա, փառք Աստծո։ Ոչինչ, լավ, յոլա, ասում անհավատ մարդու պատասխանները։ Հավատացող մարդը ոնց կարող ասի յոլա, փառք Աստծո փոխարեն կամ ոչինչ։ Որն է ոչինչ, դու դժգոհ ես, հա, դու սատանական ջխորն ես։ Դա էլ ուրիշ սնոտիա պաշտություններ են։ Դրա համար դու ինքդ պիտի սիրտդ բացես։ Դրա համար Տերն ասում է ժողովուրդ ինձ շուրթերով է պաշտում, բայց սրտով ինձանից շատ հեռու են։ Եվ վերջապես ամենագլխավորը Աստված կատարյալ մարդիկ չի փնտրում։ Աստված անկեղծ մարդիկ է։ Տեր հայր, իսկ դժոխքն ու դրախտը աշխարհագրական տեղանք ունեն, թե ամեն դեպքում խորհրդանիշ են։ Դե եթե մենք կարդում ենք Ծննդոց գիրքը, որ Եդեմի պարտեզը նկարագրում է, դեռ ասում են դեռ 4 գետեր են հիշում. Տիգրիսը, Եփրատը, Փիսոնը եւ Գայսոնը։ Գետերը 4 գետերը գայլուկը կան։ Ուրեմն աշխարհագրում դա մեր պատմական Հայաստան աշխարհի մեջ է դրախտը, այսօր միջագետք է, տարածքը, ամբողջությունը։ Երկրորդ իմաստով դրախտը Աստծո ներկայությունն է, որտեղ Աստված ներկա է, այնտեղ դրախտ է քո կյանքի մեջ։ Դրա համար Հիսուսը երկնքիարքում նախ ձեր մեջ փնտրեք։ Այսինքն քո հոգու մեջ անսահմանություն ստեղծիր, որի մեջ կարող ես սավառնել։ Այն մեծ շատ լավ ֆիլմ կա Օստրով, հոգևոր ֆիլմ, որ ասում է վատ է կզգում, ասում է չի, ասում է ուղղակի հոգուս մեջ հրեշտակներն են երգում։ Այդ հոգևոր այդ զգացողությունը հրեշտակները փառաբանում են, դա արդեն դրախտի գոյությունն է։ Դժոխքը երկու իմաստ ունի Սուրբ Գրքի մեջ, այնտեղը որտեղ որ մարդիկ մահանից հետո հայտնվում էին, սովորական մենք դա տեսնում ենք Ղազարոսի առակի մեջ, աղքատ Ղազարոսը մեծահարուստ աչքերը բարձրացրեց, տեսավ Ղազարոսին հայր Աբրահամի գրկում նստած, ինքն էլ այրվում էր, ասես մեկ կաթիլ ջուր, հայր Աբրահամն ասում է մեր մեջ անդունդ կա, չենք կարող լինել։ Այսինքն բոլոր մահացած մարդիկ գնում են այդ վայրը, դա դժոխք էր կոչվում։ Երկրորդ մեծինը դժոխք այնտեղն է, որտեղ դեպի սատանա իր հետևորդներով տարապի, դեպի փակվի։ Երբ որ Տերը գա, Հիսուս գա, արդեն աշխարհի դատը լինի, սատանան իր բոլոր հետևորդ դևերով ու չար մարդկանցով պիտի փակվի դժոխքի մեջ տանջվել, այսինքն տանջանքի վայրներ։ Այդ իմաստով։ Շատ լավ։ Մենք խոսեցինք նաև տարբեր վատ իրավիճակներում գտնվող մարդկանց մասին ու մեր զրույցից առաջ էլ, հա, նկարահանումից առաջ էլ խոսում ենք ձեր բանտային գործունեության մասին, այ կուզեմ մի փոքր այդտեղի մարդկանցից պատմեք, ինչ եք տեսել, ինչ ընկած մարդկանց հետ եք գործ ունեցել եւ արդյոք ունեցել ենք այստեղ փրկության դեպքեր կամ դեպի Աստված գնացող դեպքեր։ Վանական էլ ունենք։ 14 տարի բանտ նստելուց հետո հիմա վանական է դարձած, Մաքենիսի վանքում այնտեղ ապրում մեր կարապետ եղբայրը։ Ուրեմն, երբ որ մարդը հայտնում է բանտում կամ ընդհանրապես մարդը, որ ինչ որ բան կորցնում է, հատկապես ազատությունը, նոր սկսում է իր կյանքը գնահատել։ Այսինքն մարդուն դու տանում ես, դնում ես մի փոքրիկ սահմանափակ տարածքներ վանդակի մեջ, այդ խուցը վանդակ է, այսինքն դուռը քորա ուրիշը բացում, փակում, ուրիշն է քեզ հրամայում ուտես, խմում ես, տանում են դերում, այսինքն դու կորցնում ես քո ազատությունը։ Բանտում մարդը անդրադառնում է, ինչ է կորցրել։ Երբ որ դու ազատ ես ամեն ինչ անելու, դու նաև չես գնահատում քո ունեցածը, չէ՞ մենք կորցնելու, մենք ասում ենք գնա մեռի, արի սիրեմ, այսինքն կորցնեցուկ ենք սկսում սիրել։ Կենթանության ժամանակ այդ մարդուն չենք գնահատում, չենք արժևորում, նույնիսկ մարդիկ շատերի հիվանդ են, իրենց հարազատները չեն գալիս տեսնում, մանուց հետո շատ ճոխ գերեզման է սարքում, դա որևէ արժեք չունենալով մահացածի համար։ Նույնն էլ մարդը, երբ որ իր ազատությունն է կորցնում, ինքը սկսում է արադանել։ Ես բանտում տեսել եմ թմրամոլ, մարդասպան, գող, հանցագործ, դավաճան, ուրացող, միասեռական, ամեն բան կարող ես բանտում տեսնել։ Աշխարհը ոնց որ բանտը փոքրացած։ Այսինքն դու երբ որ աշխարհի մեջ ազատ ես, շատ բաներ չես տեսնում։ Օրինակ չես պատկերացնում, որ կարող է կին իր երեխային սպանել։ Լսում ես։ Բայց երբ որ դու գնում ես այդ սպանողի հետ շփվում ես,
իր ապրումները կամ իր պատմածները լսում կամ մարդասպան ինչպես սպանեց, ինչպես գողացավ, ինչու դավաճանեց, ինք լսում ես, ասում ես աշխարհի մեջ այս մեղքերը շատ փոքրացած դու տեսնում ես։ Բանտում դու դառնում ես շատ նրբազգաց, այսինքն մարդուն մի հայացքից կարող ես ճանաչել։ Այ ես երբ որ բանտից հետո արդեն գնացի հովություն անելու համայնք նշանակվեցի, ինձ համար շատ դժվար էր մարդկանց հետ շփվել։ Ինչ որտեղ հիմա էլ երբ որ մարդիկ բարևում են, ես մի անգամից գիտեմ ինքը լավ մարդ է, դրականը թե բացասականը շատ ու արդեն անկախ ինձանից ես սահման եմ դնում այդ մարդու հետ շփվելու համար։ Դժվարությամբ, սկզբնական շրջանում ընդհանրապես չի կարող հաղթարել։ Հետո սկսեցի կամաց թույլ տալ մարդկանց մոտենալ, որովհետև բոլոր մարդիկ այդ փրկության կարիքն ունեն։ Երկրորդ բանտում դու սովորում ես նաև ինքդ քեզ ճանաչել։ Այ դու ինքը ասում է հանցանք եմ գորել, օրինակ մարդ եմ սպանել, բայց ես էլ եմ սպանել։ Խոսքով մեկին նվաստացրել ես, հա ինքը բռնվել էր հանցանքների պատիժը կրում է, դու ազատ ապրում ես։ Այո, երբ որ դու հայտներ իր տեղում ինչ կանեիր։ Մեր մենավոր ընկուզանը ֆիլմի մեջ է, ասում է մարդ իր կյանքի մեկ օրը գոնե պետք է կալանա տանը անցկացնի, այսինքն դու պիտի հասկանաս, այսինքն նաև բանտը դժոխքի պատկերացնում, որ քեզ այնտեղ պատժում են։ Հիսուս այնտեղ կլինի լաց եւ ատամների կրճտոց, այսինքն դու պատերի մեջ լացում ես, գոռում ես, տանը քո երեխան հիվանդ է, մայրդ հիվանդ է, հայրդ հիվանդ է, դու ոչ մի բանով չես կարող օգնել։ Նաև սա է ցույց տալիս, որ մայից հետո նաև ապաշխարության հնարավորություն չկա, այսինքն դու այստեղ պիտի ապաշխարես։ Եթե սա իր ֆիզիկական պատիժն է կրում, դու տեսնում ես, դու նաև տեսնում ես հոգևոր պատիժը ինչ պիտի լինի։ Եթե այստեղից մեկը կարող օրենքով պատժված ինքը դուրս գալ, հետո ապրել, դու մայից հետո չես կարող հետո դուրս գալ ապրել։ Այդ հնարավորություն չես ունենա, ինչպես անիրավ տնտեսի առան, ասում է մուրալ ամանչում եմ, աշխատել չեմ կարող, այսինքն մայից հետո չես կարող ոչ մի բան, ոչ խնդրել Աստծուց, ոչ էլ աշխատել փրկության, վերջացա։ Ուրեմն բանտը քեզ ավետարանն է ցույց տալիս։ Եվ հետո ասում է ես հիվանդ էի, այցի եկա, բանտում էի, ստեսություն եկա, եւ բանտի մեջ նաև դու փորձում ես Հիսուսի կերպարը գտնել այդ մարդկանց մեջ, որտեղ բոլոր մարդկանց մեջ լույս կա։ Օրինակ մարդ կա, որ սիրո պակասից է մարդասպան դարձել։ Սիրո պակասից։ Դե բոլոր չարիքների հիմքը սիրո պակասն է։ Երբ որ մարդը սեր չկա, երբ որ գիտես, օրինակ երբ որ մեկը գիտի իրեն իրական ոչ մեկ չի սիրում, ինքը ոչ մեկին չի հավատում, չի վստահում։ Ցանկացած պաշտոնի ով չգիտի, որ իրեն պաշտոնի համար են սիրում, օգուտի համար են սիրում, վերջացավ պաշտոնը, իր տան դուռն է փակվում, այլ ոչ ոք չի գալիս դուռը ծեծել։ Քանի դու կաս ունես, շատ բարեկամներ ընկերներ կունենաս։ Դրա համար ասում է Տերը անմիտների հետ ճանապարհ մի գնա, սեղան մի նստիր, որ հետո իրենք քեզ չխաբեն։ Այնպես էլ ճիշտ ժամանակին բանտում նաև հայտնվում են, այսպես ասեմ, մեր ծնողների սխալների պատճառով։ Երբ որ ծնողը ամեն ինչ անում, որ երեխան լավ ուտի, լավ հագնի, լավ բայց իր հոգևոր դաստիարակությունը չի տալիս, աղոթել չի սովորեցնում, ինքը պիտի գնա աշխարհի մեղքերից։ Մանավանդ այսօր արդեն 21-րդ մեղքը այնքան հասանելի է։ Մենք մեր տարիները 90-ականներին, 80-ականների վերջ 90-ական, մենք դեռ չգիտենք, որ երեխան մորփորից են, գիտենք առագիլն է, բերեկամ գետն է։ Մենք այդպես պարզություն ունենք մեր մեջ։ Այսօր երեխան դու չես կարող նման հեքիաթներ պատմել։ Հեռախոս իրենց կապել է, ամեն լցված է այդ հեռախոսը, դու վերցնում ես մարդը, եւ սա միջոց է նաեւ, դες մարդը ոչ մի բառ իր գլուխ այդքան չի կախել, ինչքան հեռախոսի առջև իր գլուխը կախում։ Հետաքրքիր խորհրդանիշ չէի մտածել։ Կախում ես գլուխը, խոնարհվում ես դրա առջև, եւ ժամանակը դենտեղ ավարտում։ Դες ինչքան երիտասարդներ ունենք այսօր փողոցում քայլում են, ժպտում են իբրև ներսում դատարկություն, անորոշություն, վախ, ինքնագնահատանքի իր վաղվա օրվա չգիտի ինքը ինչ պիտի անի։ Եվ մարդիկ սկսել են իրենց որտեղ գնես նկարները գցում են Instagram-ի կամ Facebook-ի մեջ, որ մարդիկ գրեն իրենք սիրո պակասներ, սիրո պակասներ, որտեղ մարդը չի շփվում ես։ Բանտում այդ ամեն ինչի պակասը տեսնում ես ու հասկանում ես։ Հետո վիճակներ կան, որ մարդիկ օրինակի համար մինչև բանտում չհայտնեն չեն հասկանում իրենց մեղավորությունը։ Այ մի օր մի կնոջ հանդիպեցի կանանց բանտում, ինքը շատ էր ինձ խանգարում, անդադար մեր Աստված չկա, որ Աստված լիներ, ես ինչ պիտի բանտում լինում, որովհետև ինչ հանցանք ինքը նստած էր, ինքը չէր արել։ Ամուսինն էր արել, բայց ամբողջ թղթաբանություն անունով էր ինքն էր եկել բանտ։ Ասեմ մի հատ հարց ունեմ քեզ, միայն անկեղծ ես պատասխանում, կտեսնենք դու արժան ես այստեղ թե չի։ Ասի քո կյանքի մեջ քանի անգամ ես արհեստական վիժեցում, աբորտ ասեց, հա, մի 6 անգամ արհեստել եմ։
լիասի 6 մարդ սպանել ես 10 տարի մայր, որ քեզի դատնել քիչ էր։ Ինքը չհասկացավ սկզբում ինչ եմ ասում։ Դու 6 մարդ ես սպանել ու չես էլ զղջացել։ Հիմա ասված քեզ բելաստը, որ դու անդրադառնաս դրան, որ ես քեզ ասեի սրա մասին, ինքը սկսեց մտածել ինչ եմ ասում, հետո սկսեց աղոթել, հետո գրքեր ուզեց կարդալ, հետո մի քանի ամիս հետո լավ վարքյամին վաղ ժամկետ ազատեց։ Այսինքն իր զղջում իր ապաշխարությունը բերեց ինքն աստված այդ գիտակցությունը կամ մի օր մի մարդ գնացել էր մեր Տեր Գրիգորի մոտ, ասել էր աղջկաս տարիքի սիրուհի ունեմ, Տեր հայրն ասել էր որ դա մեղք է, չես կարող, ասել էր հնարավոր չէ, առանց իր մեկ օր չեմ կարող ապրել։ Դա ասել էր պայմանը սա է, դու գիտես։ Ու ասում ամիսներ Տեր հայրը ցմալ բանտարկյանի մոտից իջնելուց ասում են քեզ հարցնող կա։ Գնում տեսնում այդ մարդը։ Այս մարդն 6 ամիս է ես էստեղ եմ, ինչ որ պետ ավտոտեշնը վիճել է, բռնել բերել գցել եմ, ոչ մեկ չի գալիս։ Ասում է հիշում ես ինձ ինչ ասացիր, որ մեկ օր առանց իրա չես, ասենք դու 6 ամիս արդեն առանց իրա ապրում ես։ Այսինքն Աստված քեզ ցույց է տվել, որ հերիքը մեղքի համար հոգիդ վաճառ ես։ Իսկ մեղքը մարդուն դարձնում է կամազուրկ։ Անկամ երբ որ դու գիտես սխալ ես, բայց արդեն այնքան անդամալուծված ես, այնքան կազմաքանդված ես, որ կամք էլ չկա որ բարձրանաս։ Տիրոջ ձեռքն էլ միշտ մեկնած է, դու պետք է ձեռքը դնես, որ Տերը քեզ բարձրացնես։ Նաև նայում ես, բայց վախենում ես ձեռքն, որտեղ մեղքը քեզ այդքան վախկոտ է դարձրել, որ քաջություն չես ունում մեղքդ խոստովանել, որ հետո փրկության ճանապարհին հասնել։ Իսկ բանտում արդեն երկու ճանապարհ կա, որ մարդը կարող է այնտեղից որպես մարդ դուրս գալ։ Հավատքը, որով ինքը իրեն պահում է, որպեսզի բանտային կյանքը, այնտեղի մեղքերը, այնտեղի դրվածները այդ աշխարհը իրեն չկլանի, չտանի, եւ երկրորդը ընտանիքը արդեն։ Ընտանիքի հանդեպ քո պատասխանատվությունը, քո երեխային օրինակ լինելը, օրինակ հիշում եմ տարիներ առաջ, որ բանտում մի զինվորականի այցելեցի, ինքը հացադուլ էր, բերանը կապել էր, ինքը նախկինում սխալ կյանքով էր ապրել, գողություն էր արել, բայց վերջին անգամ իր զավակին խոստաց, որ այլևս ինքը սխալ ճանապարհով չի գնալու, ու իրեն հետո սխալ էին մեղադրանքով բերել են նորից որ դատեին, ես գնացել հասել եմ Սիսիան, իր կնոջն ու երեխաներին գտել եմ, զանգել եմ բանտի աշխատողին, խնդրել եմ որ հեռախոստանի այդ մարդու մոտ, ասել եմ տես որ քո երեխան քեզանից չի հրաժարվում, խնդրում եմ Բերանիդ կարերը քանդի, հացը կեր, քո երեխան քեզ սպասում է։ Օր առաջ դու քո ապաշխարության ճանապարհով վերադարձի քո երեխան մոտ եւ ինքը փոխել էր կյանքը ու վերադարձել էր ընտանիք արդեն որպես մաքուր մարդ, այլևս բանտային այդ կնիքը իր վրա չկար։ Իսկ դուք ինչպես եք դիմակայում բանտային այդ դժվարություններին։ Եվ վերջը միայն բանտային է, Լիլի ջան, ամեն օր կյանքի մեջ էր ու մարդկային տարբեր պատմություններ լսում, կործանված մարդու, մեղքի մեջ եղող մարդու, մեղքով բռնված մարդու, ինքնասպանության ձգտող մարդու, հեշտ չի այդ ամենը լսել մարդկայինորեն։ Միակ բանը որ հոգևոր մխիթարություն, աղոթքս է, որ այս աղոթքով եմ այդ ամեն ինչից դուրս գալիս, կամ կարող է գնամ անտառում մենակ նստեմ, դրության մեջ Տիրոջ հետ խոսեմ, որովհետև հեշտ չի մեկ օրը մեջ մի 5-6 մարդու կամ 10 մարդու պատմություն լսել, լաց լսել, ցավ լսել, հետո դու դուրս գաս ու ժպտաս։ Շատ դժվար է։ Բայց դա էլ մեր կյանքի մի մասն է, որովհետև Հիսուս չէր սպասում որ մարդիկ գան իր մոտ, ինքն էր գնում մարդկանց մոտ։ Ուրեմն մենք այդ առաքելության մեջ ենք, մենք չպիտի նստենք սպասենք։ Մայր Թերեզայի խոսք ինձ համար միշտ այսպես առանցքային տեղ ունի, ասում է, որ ես բորոտի ոտքեր լվանում եմ, ես վստահ եմ, որ Աստծո ոտքերն են լվանում։ Երբ որ ես այդ մարդկանց հետ խոսում եմ, ես վստահ եմ, որ Աստծո խոսքն եմ փոխանցում։ Կամ մյուս խոսքը Մայր Թերեզա, որ շատ իմ կյանքի ուղենիշն է, ասում է, կարևոր չէ դու ինչքան ես անում, կարող թե դու քարած մեջ ինչքան սեր ես դնում։ Երբեմն ջանքը արդյունքի այդ սերն արժե, եթե սեր չկա, ինքնավախճան նպատակ ունես, այսինքն փառք ես փնտրում, հարստություն ես փնտրում, բայց ոչ Աստծո սերն ենք։ Եվ դրան կարող է շատ շուտ ստանալ, բայց կորցնել Աստծո ներկայությունը քո կյանքի մեջ։ Իսկ ամենասարսափին է, որ մարդը ապրում է ու չգիտի, որ ինքը միայնակ է։ Աստված այլևս իր հետ չի։ Դա սարսափելի զգացողություն, որ գիտես, ինքը քեզ էլ չի լսում, որտեղ դու իրեն հանել ես քո կյանքից։ Իսկ ինչ է սերը քրիստոնեության համար տեքստում։ Աստված ինքը սեր է, եւ սերը, ես այդ առես մարդն է, մեջ այդ կետ այդ միությունը դրանով է գալիս, այդ առ Աստված է միացնում մարդուն։ Էություն։ Սենուրեն էյով է,
արժևոր մարդու կյանքի մեջ։ Սերն է, որ քեզ հնարավորություն է տալիս ներելու, սիրելու, ապրելու, գործելու, հակառակ ամեն ինչի։ Ինչքան որ կյանքը քեզ հարվածում է, մեկ է դու պիտի փորձես ոտքի կանգնել։ Ինչ էլ որ լինի քո կյանքի մեջ, դու միայն սիրով կարող ես հասկանալ։ Եթե սեր չկա, օրինակ նորապսակներ միշտ հարցնում, ինչ եք ուզում իրար հետ ամուսնանալ։ Դա ասում ենք իրար սիրում ենք, այսպես մեն, ասեք որ չենք ուզում առանց իրար ապրել։ Չենք կարող առանց իրար ապրել, սա է սերը, դու առանց իրար չես ուզում ապրել։ Ինչու է Սողոմոնի իմաստության երկերկոց գիրքը դրված սուրբ գրքում, ամբողջը կնոջ եւ տղամարդու սիրո պատմություն։ Նպատակը մեկն է, որ հասկանա ինչպես ամենավեզ զգացմունքը աշխարհի տղամարդու կնոջ սերն է, այդ միությունը, այդ խոստումները, այդ ապրումները։ Ուզում եմ ցույց տալ, որ ինչպես որ սիրահարն իրար ձգտում, այնպես էլ մարդ Աստված հարաբերությունն է, այսպես դու այդպես ձգտես Աստծուն։ Այդ ձգտումի մեջ է, որ եւ սիրով ես հաղթահարում ամեն բան։ Երբ որ կա հոգեվոր սեր, օրինակ եթե տղամարդն կին ամուսնան այդ հոգեվորը սերը չունենան, շատ շուտ կհոգնեն իրարից, որտեղ մարմինը կամ խելքը երկար չես կարող սիրել, որտեղ գեղեցիկներ կա, խելացից խելացիներ կա։ Դու պետք է մարդդ ուզենաս ծերանալ։ Այդ սերն է, որ դու ուզում ես հավերժ իր հետ լինել։ Եվ սերը ներող է, համբերող է, սերը երբեմն այդ ներողություն խնդրելը սիրուց է, եթե դու չսիրես ներողություն չես խնդրի։ Եթե դու չսիրես, չես զիջի։ Որում Աստված ինչքան է սիրել, թե ասում են, այնքան սիրեց, որ իր միածին որդուն զոհաբերեց, ինքն մեղավոր մարդուն Աստված ինչքան է սիրում, սահման չունի։ Ինչքան էլ մեղ գործես, մեկը Աստծո դրանից չի պակասում։ Հիսուսին հարվածեցին, թքեցին վրան, ապտակեցին, ծաղրեցին, բայց ինչ ասեց խաչի վրա, հայրն էր, որովհետև չգիտեր ինչ է։ Ներեց, այս է։ Իսկ ինչ է երջանկությունը։ Երջանկությունը, երբ որ մարդկային աշխարհի մեջ ես կյանքի մեջ sense ասում, միշտ Աննա Կարինինա առաջի տողեր այդպես էր, բոլոր երջանիկը տենք նման են իրար, բոլոր դժբախտ են դժբախտ են յուրովի։ Ուրեմն մարդիկ տարբեր կերպ են հասկանում երջանկություն։ Մեկի համար փողն է երջանկություն, մեկի համար իշխանություն, մեկի համար պաշտոնը, մեկի համար իր հագուստը, հեռախոսը, երջանկությունը մեջ են քննում, բայց երջանկությունը ուրիշին ուրախություն պատճառելն է ինձ համար։ Այդ որ ես գիտեմ, այս մարդ օրինակ այսօր ուզում է պաղպաղակ ուտելու տանում է, ինքը երջանիկ։ Այսինքն այդ ինչ որ ինքը ուզում է անես իր համար, մենք ինչ ենք ուզում որ Աստված։ Երջանկությունը ծառայելու մեջ է, այսինքն։ Ծառայելու է, ուրիշին ուրախություն պատճառ։ Հենց սերը ինչ է, դու նորից այնտեղ վերադառնամ, երբ որ սիրում ես, ինչ ես, դու քո ազատությունը սահմանափակում ես մեկ ուրիշին երջանիկ դարձնելու համար։ Երջանկությունն է այդ երջանիկ վիճակի մեջ ուրիշին ուրախություն պատճառելն է։ Մենք ում համար ենք ծնվում, մեր զավակը, մեր ծնողները, չէ՞, իրենք մեզանով են ուրախանում։ Մենք ում համար ենք ապրում, մեր երեխաների, ում համար ենք մեռնում, մեր համար։ Հակասական բան կա, չէ՞ մեջ։ Բայց այդ մահվան մեջ էլ երջանկություն, որովհետև դու Տիրոջ ես միանում արդեն։ Մարդ իր ամբողջ կյանքի ընթացքում փնտրում է, մահով գտնում է, եւ մահից հետո է վայելում այդ ամեն ինչը։ Երջանիկ մենք կատարյալ երջանիկ չեն կարող լինել այս աշխարհում։ Ովքեր կասում են երջանիկ են, ես չեմ հավատում։ Ոնց կարող ես ասենք եղբորը զավակը մեռած լինի, քուրոջոտ, դիպոքդ լիքը տարապողման դասես երջանիկ է։ Չի լինում այդպես։ Մենք երջանկության այդ փշրանքներ ենք որոշակի այդպես մեր կյանքի մեջ ունենում, ուրախանում ենք, նստում ենք մենք երջանիկ, որովհետև մենք հաջորդ վայրկյանը մենք նորից տխրում ենք, ցավում ենք։ Այդ երջանկությունն է, մեջ է, որ հակառակ ամեն տեսակ ցավի դու շարունակում ես ժպտալ։ Այսինքն թույլ չես տալ, որ այդ ամենը քեզ հաղթի։ Իսկ դրա հետ ոնց կարող ես ունես ամենակարճ ճանապարհը աղոթքն է, որտեղ դու աղոթքի ճանապարհով Տիրոջը գտնում ես եւ այդ երջանկությունը հոգեվոր Պողոս Արաքելը ոնց ասում, ուրախ եղեք, դարձյալ եմ ասում, ուրախ եղեք։ Մի օր մի մարդ գրել Տեր շավարժան, այսքան ցավի մեջ ոնց կարող ենք ուրախ լինել, հոգեվոր ուրախություն էս աշխարհի քեֆերի հետ կապ չունի։ Այսինքն դու ուրախ ես, որ կաս եւ կարողացել ես դիմացի մարդուն օգնել ինչ որ մի հարցով։ Կամ դու գիտես, այս մարդը երազանք ունի, ինչ որ մի բան է երազում, կոշիկ է երազում, հա։ Դու լուր առնում տանում ես դնես իր դռան տակ գալիս ես։ Դու արդեն դու ինքդ էլ երազում, դու արդեն գիշեր ինչքան խաղաղ ես քնում, չէ՞, ցնծության մեջ ինքդ քեզ այս գոհես, այս վերմակդ քաշում ես, քեզի ժպտում ես, այսպես չէ, որտեղ լավ բան է սա։ Այսինքն լավ
արարքի մեջ են քո հոգևոր այդ ուրախությունը, դա է երջանկությունը, որ մեկին ժպիտ պատճառես, այսպես ասեմ, կարճ։ Աստված մեզ այդ ժպիտը ամեն օր պատճառում է արևի տեսքով։ Իսկ ինչ է հաճույքը ու ինչու է շատ հաճախ հաճելին արգելված մեզ համար։ Հաճելի արգելվածի կամ չարգելվածի խնդիր չկա։ Շատ հաճախ մարդիկ մտածում են, որ եթե դու հավատացյալ մարդ դառնաս, հետո միշտ ստոպուր դեմքով լուրջ չկա այդպեսի։ Չկա, ես հիշում եմ տարիներ առաջ մի ռուս տղա մոտեցած էր, կարող եմ ձեր կենացը խմել, ասեմ, ինչու՞ ես դա առաջի անգամ տեսնում, որ քանան այսքան ժպտում է։ Իսկ ինչի՞ չպետք է ժպտաս։ Մեղք չի ունենալ, հասկանում ես, ինքն մարդիկ մտածում որ եթե դու հավատում ես, պետք է հարուստ չլինես, եթե հարուստ չլինես, ո՞նց օգնես մարդկանց։ Ինքն տուն ունենալ, մեքենա ունենալ, հարուստ վատ բան չի։ Դրա մեջ բայց չպետք է կորցնես հոգիդ ու քեզ։ Սա է խնդիրը։ Այսինքն մեղքը չպետք է սիրես։ Տերը ատում է մեղքը, ոչ թե մեղավոր մարդուն։ Որովհետև հաճույքի մեջ որ հայտնվում ես, օրինակ բուդդիզմի մեջ այդ ինքնամոռացն է, դա է վտանգավոր, ամեն ինչ քեզ համար։ Քո այդ իսլամին հետևող տղան ասում է ինչա դրախտ, ասում է քո բոլոր չկատարված ցանկությունն իրականացնես, այսինքն ինչ որ ցանկացած երկը չես ունեցել, դրախտում սախ կունենաս, դա այդպես չի։ Քո բոլոր ցանկությունները։ Պողոս Արաքյանն ասում է մեզ ամեն ինչ կարելի է, բայց ամեն բան չէ որ մեր հոգու փրկության է։ Ով ասում որ բարելը մեղք է։ Բայց երբ որ դու արդեն բարդ վերածվում է այլ անդակության, դա արդեն մեղք է։ Խմելը մեղք չէ, հարբելն է մեղք։ Բայց եթե դու դի մեկ բաժակ խմես հիմարությունն, ուսում եմ այդ մեկ բաժակն էլ չպետք է խմես։ Եթե մեղք լիներ խմելը, դեր իր առաջին հրաշքը կանայի հարսանիքում Աստվածամայրն ասաց գինի չունես, ինքն ուրախությունը պակասել է, ուրախանան մարդիկ։ Ուրեմն Տերը դեմ չէ ուրախության։ Տերը դեմ չէ հարուստ լինել, ամեն ինչ ունենալ։ Տերը ուզում որ այդ ամեն ինչի մեջ դու ինքդ քեզ չկորցնես։ Ես մի օր իմ զավակներին գնացել ենք Թբիլիսի, գիշերը 10-ին դուրս եկեք, ասած ես տեղ եմ տանում։ Մեր 16, 15, 13 տարեկան երեխաներ։ Տարել եմ այն խուլ փողոցները, որտեղ գիշերային ակումբներն էին, հարբեցողություն, թմրանյութ, հաշիվում տեսեք։ Ասում են որ Վրաստանում շատ հավատացյալ են մարդիկ, եկեղեցասեր են, ասում են հիմա նայեք, ես ես մյուս կողմն եմ ցույց տալիս, ինչ է կատարվում։ Այս մեղքը որտեղ է եւ ինչպես է։ Հետո դուք էլ ձեր հոգեվոր նկարագիրը կորցնեք, ձգտեք այս հաճույքի հետևից, դուք էլ կկործանվեք։ Սա տեսեք, որ իմացեք, որ իմանաք ում հետ եք շփվում, ինչ ճանապարհ եք ուզում։ Ով ասել որ ասենք այլանդակ sense երաժշտությունների տակ արես, որ դա հաճույք լինի։ Ես երբ որ գնում եմ որևէ կարիքավորի օգնելու, իմ երեխան հետս վերցնում, ասում եկեք տեսեք, որ դուք ինչ որ ունեք, սա իրենց համար հասանելի չէ։ Այն որ դու առավոտյան մայրդ քեզ համար ճաշեք, ասես ես այսօր չեմ ուտում, հիշի որ այս երեխան երազում է, որ ինքը ուտեր այդ ճաշը։ Եվ հաճույքը երբ է սկսում մարդու համար, երբ որ մարդը նաև իր ժամանակը չի գնահատում, իր ընտանիքը չի գնահատում։ Օրինակ խաղամոլները, չէ, ամբողջ գիշեր խաղատանն են անցկացնում, իրենք չգիտեն այս տանը ինչ է կատարվում։ Դա էլ գալիս արդեն մարդ ինքը եսասեր է, անձնապաշտ է, իրենից դուրս ոչինչ չի հետաքրքրում։ Մի օր մի մեծահարուստի ասացի, ինչու ես խաղում։ Այդ փողերը դել ափսոս չեն, ասած դե ինպես մարդուն գոնը մեկ այդպես բաներ չանեմ։ Ասեմ իսկ ով ասի որ քուպես մարդը հարուստը պիտի անպայման խաղա։ Ասեմ այս գիշեր $5,000 կրվել ես, հա, ասում եմ այն ձեր հարևանը $100 դեղի կարիք ունի, բայց դու չտվեցիր իրեն։ Ինքն այդ փողը եթե դու ես աշխատել, դա չի նշանակում դա քոնն է, դու ինչ ուզես կարող ես անել։ Դրա համար երբ որ մարդը հետևից ինչ ենք կարդում, դրա մարդ բառը հետևից դրամը չէ լինում։ Երբ որ մարդը վերածվում է դրամի կույտի, եւ ինքը ամեն ինչ սկսում է դրամով չափել, իր նպատակը դառնում է ոչ թե իր համար ապրել, այլ ուրիշներին հակառակ ապրել։ Հրյանի պատմությունը կա, չէ, ասում է Տեր Աստված, ես ընտրյալ ազգի զավակ եմ, ասում է ինչ որ ուզեմ պետք ինձ համար անես, ասում է հարց չկա, բայց ինչ որ դու ուզում ես կրկնակին հարևանի պիտի տա։ Այսպես մի կերպ դիմանում է մեքենա է ուզում հարևանի երկուսը, տուն է ուզում հանքել, տեսնում հարևանը հարստացած է, Տեր Աստված խնդրում ես աշկս կհանես, որ հարևանի երկու աշկ կհանես, այսինքն հասկանում ես մարդ այս դրա մեջ է հաճույք, ես ուրիշին վատություն։ Մարդ այսօր արթնանում է, ասում է ում տունը քանդեմ, գողանամ, սպանեմ, թալանեմ, գցեմ, կներեք այս բառը ասեմ, այսինքն խաբեության միջով տանեմ այդ մարդու ունեցածով, ինքը չի սիրում աշխատել, ծույլ է, ծույլ։
Չի, իսկ ծուլությունն էլ բոլոր ճարիքների արմատն է։ Դրա համար մարդը երբ որ ես ասում եմ, երբ որ գրում եմ խոտ եմ հնձում, ես հաճույք եմ ստանում, որովհետև դու գործ ես ասես, բնության օգնում ես այդ կանանչը քեզ կյանքը դու հասկանում ես, որ հողը ասես փորում ես, քարերը փուշը հանում ես, նաև քեզ ապաշխարությունը հոգուտ մեջ էլ այդպես պիտի մաքրես, փշերն ու քարերը հանես։ Երբ որ դու ծառես տանկում հետո իր պտուղը տեսնում ես, դու ուրախանում ես, որ դու կյանք տվեցիր մեկին։ Երբ որ մեկը դեղի փող ունի, դա դեղը տալիս է իրեն, իրեն կյանք ես տալիս։ Դրա համար նաև այդ տարածի չափը չի, արածի չափը, ինչքան սիրով կանես, նաև դա է գնահատում։ Նա հիվանդին ինչքան ուզում ես գնա, այսպես լավ լցրած փաթեթներ տար, քաղցրավենի հյութեր տար, բայց հենց ժամացույցիդ նայեցի, որ արդեն գնալու ժամն է, արդեն 10 րոպե նստած ես շութերն եմ, այն բերածը իր համար ոչինչ արժե։ Նշանակում դու իրեն սիրելով չես եկել տեսնելու, դու իրեն եկել ես որպես պարտականություն տեսնելու։ Դրա համար մարդիկ այդ հեշտանք ավելի շատ են սիրում։ Իսկ հուսահատությունը մեղք է։ Անպայման։ Ինչու՞։ Հուսահատված մարդ այլևս ոչ մի լավ բան չի տեսնում։ Հուդան հուսահատուց ինքը չհավատաց, որ Հիսուս իրեն կների։ Այսինքն դու վաղվա օրվա հանդեպ եւ Աստծո հանդեպ վստահություն չունես։ Այսինքն դու չես հավատում Աստված քեզ կօգնի։ Ինչ հիմա որ նստեցիր հուսահատվեցիր, հուսալքվեցիր, ի՞նչը տալը։ Հիսուսը ով հոգս անելով իր հասակը մի կանգուն կբարձրացնի։ Ոչ մեկ։ Եթե ասում ես ճնճղուկը Աստծո համար այդքան թանկ է, առանց Աստծո գիտության մեր գլխից մաս չի ընկնում, ուրեմն մենք արժեք ունենք ավելի քան ճնճղուկը կամ որևէ կենդանի։ Դու նաև ինչու ես հայտնվել այդ վիճակում, դու պետք է անդրադառնաս։ Պետրոս Արաքյալը ուրացավ, ինչու որտեղ հպարտացած էր, եթե բոլորն ուրանան, ես չեմ ուրանա։ Ինքն բոլորին ուրանացած, որ իրանք ինձանից լավ են։ Ես ավելի լավ եմ, ես քեզ ավելի շատ եմ սիրում։ Ցույց տվեց, որ տես, դու առաջին ուրացար։ Սաղճաց, դա պատճառ եղավ անդրադառնալու։ Դրա համար Պողոս Արաքյալն ասում է. քննեք ինքներս, ես տեսեք դուք նույն հավատքի մեջ էիք, երբ որ հավատացիք եւ հիմա, որտեղ մարդը ողջավորությամբ սկսում է, հետո կամաց դա դառնում է սովորական։ Օրինակ շատ հաճախ մարդիկ Կիրակի գալիս են պատարակի սովորության համաձայն, իրար տեսնեն, շփվեն, ոչ թե Քրիստոսի հետ լինեն։ Տեղի համար կռիվ անեն, ես իմ տեղն աստե ինչ ես նստել։ Վերջացավ այդ Քրիստոնը։ Իսկ հուսահատություն ասում բերում է, որ դա Աստծո հանդեպ թերահավատություն է։ Ինչ էլ որ լինի, լուծում կա։ Պարզապես դու պիտի փորձես։ Աստված ուզում է, որ քո բաժին աշխատանքը դու անես։ Ոչ թե ինքը քո փոխարեն, ինքը օրհնում է քեզ ճանապարհը տալիս է։ Այ մի մարդ կա, ասում է Տեր Աստված, խնդրում եմ, 1 միլիոն դրամ է պետք։ Աղոթում մի ամիս, ասում է դու ինչ Աստված ես, ասում է ոչ մի բան չարեց, ասում է գոնեն ինձ արա շահեմ։ Էլի մի ամիս ասում է ոչ մի բան չի լինում, ասում է բա դու ինչ Աստված ես, ոչ տվեցիր, ոչ էլ շահեց, ասում է տղա ջան, գոնե գնա մի հատ լոտո գնի։ Ինքնի լոտոն գնես, որ ջնջես շահես, դու չես գնել լոտոն, ինչ ես շահես։ Երբ որ դու քո բաժին գործը չես անում, քո փոխարեն ով պիտի անի։ Այսինքն դու պիտի քայլը կատարես, որ Տերը գա քեզ օգնի։ Ես իմ վիճակը ասեմ, ես COVID-ի ժամանակ պատերազմի օրերին, այդ տղաների թաղումներին, այդ ծանր էր վիճակը, ինձ մահամերձ բերել են հիվանդանոց։ 1 վայրկյան չեմ մտածել մահանալու մասին։ Մեջս պայքար աղել, ապրոտը այնտեղ մայրեր են ինձ սպասում։ Եթե ես հուսահատվեի, ես տուն չէի վերադառնում։ Հա, այսինքն է շնչում, որ չկար աշկերտից դեմը սևացու, բայց ամբողջ մտածումը շուտ հասնեմ հետ դիլի ջան, այն տղաներին հողին հանձնեմ, մայրերին մխիթարեմ։ Դա ինձ ուժ է տվել ապրելու։ Որ չկոտր, որտեղ քեզ սպասում են շատերը։ Քեզ թվում է, որ դու անցնում ես մեկին ժպտում ես, չէ, պետք է։ Այնց էլ որ մի տղա զանգել, ասում է Տեր, գիտեք, դուք ինձ փրկեցիք, ասում եմ ինչպես, ասում է ուզում եի գնա ինքնասպանի, Աստծուց նեղացել էի, Արցախցի էր պատերազմից, այդ հետո էս հուսահատ վիճակ։ Ասում է պահի տակ հեռախոսը թեքեցի ձեր խոսքը եկա, որ ինքնասպանությունը աններելի մեղք է։ Երբեք այդ քայլը չգործեք, ասում է զանգել եմ ձեզ, ասեմ գնում եմ մայրիկից վերցնեմ գնամ եկեղեցի տիրոջ հետ հաշտվեմ, սխալ եմ արել, որ ես հուսահատվել։ Ես չեմ ճանաչում, ոչ էլ ինքն այն ֆիզիկապես մենք իրար չենք տեսել։ Այստես Աստված քեզ ամեն վայրկյանը հայտնի, որ դու մենակ չես։ Ով քեզ ուրանա, ով քեզ դավաճան, ով քեզ մենակ թողի, Հիսուս միշտ քեզ հետ է, քեզ սպասում է։ Ամենայն մութ անկյունում ինքը կանգնած քեզ է սպասում։
որ ձեռքից բռնի վեր բարձրացնի։ Պարզապես դու կուզենաս իր աչքերի մեջ նայել, հանձն առնել։ Սուրբերից մեկը, որ հերթական աղոթքի մեջ էր հրեշտակը երևում, ասում է, գիտես, ասում է, այնքան մաքրվեցի, որ կուզես քո բռնությունը փոխեմ հրեշտակային դարձնեմ։ Արդեն հրեշտակի պես ասում է, չէ, Տեր, ասում է, թող ես մնամ իմ մարդկային տկարություններով, բայց այնպես արա, որ ընկնելուց հետո վեր կենալու ցանկությունս մեջս չմեռնի։ Դա է այդ հույսը։ Մեր ամեն անհուսության մեջ էլի մեր միակ հույսը հույսն է մնում։ Հույսը ի՞նչն է կյանքի։ Առագաստ։ Ինչպես որ նավը առանց առագաստի չի կարող առաջ գնալ, այնպես էլ քո հավատքը առանց հույսի չի կարող առաջ գնալ։ Պետք է բարձես այդ հավատքի թևերը, որ սերը coming up փչի քո նավը առաջ տա։ Իսկ կասկածի մասին ինչ կասեք։ Դա մարդուն բնորոշ Մարդուն բնորոշ է կասկածամտությունը, հատկապես այսօրվա մարդուն շատ դժվար է վստահել։ Մենք ինչքան էլ մտերիմ լինենք համեր, վերջը միշտ կասկած կա։ Դրա հաղթահարելու համար դժվար է, ինչպես որ ամենաբարդ գործը ներելն է, երկրորդն էլ կասկածամտությունն է մարդու մեջից հանելը, բայց դա էլ գալիս է ինչ վիճակից։ Երբ որ դու բարի քեզ գործում ու կասկածում ես, մյուս բանի վեր պիտի կասկածու, երբ որ այսպեսի խոսք կա հայրերից մեկ ասում, երբ որ դու աղքատին փող ես տալիս ու նրա անուն ազգանունը հարցնում ես, քո տված արժեք չունի։ Դու չես անում, այ տեսնես ինչ կլինի, ոնց կլինի, դու անում ես Աստծո փառքի համար։ Դժվար բան է, հատկապես 21-րդ դարում կասկածել, անհնար է չկասկածել, բայց երբ որ դու սիրում ես, այդ նույնն է, որ տղամարդիկ ընդհանրապես խանդոտ են, չէ՞։ Ասում եմ, թե այս աղջիկը 20 տարի, 25 տարի մաքուր քո հետ ամուսնացել է, ի՞նչն ես խանդում, ի՞նչն ես կասկածում։ Չես վստահում։ Եթե 25 տարի հոր տանը ապրել առանց քեզ, մաքուր, ազնիվ, կույս աղջիկ քո հետ փսակվել է, հիմա ի՞նչն ես խանդում։ Ինքը առիթ չի տվել քեզ, չէ՞, հիմա էլ չի տալու։ Այսինքն դրանով քո սերը ցես, դու ուզում ես քո իրավունքը հաստատես, բայց սիրո մեջ իրավունք չկա։ Սիրո մեջ զիջողությունը։ Երբ որ այդ իրավունքի մասին արդեն մտածես, սկսում ես կասկածել։ Իսկ խանդը արդեն է վտանգը։ Դա էլ կասկածամտություն։ Այդ արդեն ընտանեկան կյանք, ընդհանրապես փողոցում էլ է, երբ որ դու գիտես, ես միշտ օրինակ եմ ասում, գողություն արած մարդուն ով կընդունի իրենց խանութում աշխատանքի։ Չենք ընդունում։ Մենք կասկածում ենք, որ ինքը էլի կանի։ Բայց երբ որ դու իրեն կասկածում ես, գործ չես տալիս, դու իրեն նորից դրդում ես, որ ինքը նորից գնա հանցանք։ Անգլիայում սովորություն կա, որ ամենաչհարգված հանցանքը թմրամոլությունն է Անգլիայում համարվում։ Երբ որ պիտի ազատվի 6 ամիս առաջ ինքը ոստիկանի հետ գնում է սրճարան, կինո, թատրոն, հասարակական միջավայր ցույց տան, որ այս մարդը փոխվել, որպեսզի մարդիկ վստահեն իրեն։ Մենք լսեցինք դատվել է, վերջ։ Ինքը կործանված մարդ էր, ինքը բանտա, ինքը չի կարող մեր աղջկա հետ ամուսնան, ինքը չի կարող մեր հետ սեղան նստի։ Բայց բոլորս կարող ենք այդտեղ հայտնվել։ Բոլորս, մա Պողոս Արաքյալը քարոզչության մեծ մասը բանտում էր, նամակները բանտից էր գրում, հիմա ինչ Պողոս Արաքյալը հանցագործ է։ Դու պիտի նայես ինչու է ինքը հայտնվել այդտեղ։ Հա, պիտի հասնես այդ դրան։ Իսկ այդ հոգևոր այդ հասունության համար, ներողություն, այդ հոգևոր հասունության համար շատ մեծ հավատք է պետք է վստահել բոլորը։ Տալ առանց հարցնելու, առանց կասկածելու։ Մենք նաև խոսեցինք ընտանիքի եւ կին տղամարդ հարաբերությունների մասին։ Այսօր ունենք սարսափելի պատկեր, հատկապես ամուսնալուծությունների հետ կապված, գրեթե 2-ից 1 զույգերի Երևանում հատկապես ամուսնալուծվում են։ Կուզեմ խոսենք նաև հոգևոր պատճառների մասին, հա, մի փոքր անդրադարձանք, բայց նախքան ամուսնանալը ոչ միայն մայրաքաղում, արդեն մարզերում է դա սովորական է դարձել։ Պակասը նորից վերադառնում ենք հոգևոր սիրո պակասից։ Նախ այստեղ մեր բաց թողումը կա հոգևորականների, որ մարդկանց առանց հետ զրուցելու, խոսելու ժամադրում են, օրը գրանցում են ու ամուսնացնում են։ Ես ինքս տարվա մեջ ես մի ձեռքը շատ է որ ամուսնացնեմ, պայմաններ կա։ Պիտի գան նախ իմ հետ հանդիպում։ Մի քանի ժամ պիտի խոսենք, 2 ժամ կտևի, թե 1 ժամ, թե 3 ժամ չգիտեմ։ Բոլոր հարցերից կենցաղային, սեռական, ընտանեկան, ամեն ինչից խոսում իրենց հետ։ Պիտի գան խոստովանության եւ անպայման պիտի գան պսակից առաջ միասին աղոթելու պատարագին հաղորդվեն, հետո նոր մոտենան պսակի խորհրդին։ Եթե չլրացրեցին հրաժարվում են այս պսակելուց։ Որտեւ լինում է նաեւ երբեմն
զրուցում հետո հրաժարվում եմ պսակվելուց։ Ասում եմ ինչ ես ուզում, իր այդ պսակվեց, հարց։ Նախ նստեցնում իրաց կողք, ասում եմ առաջ ասում աղջիկ ջան, ասա, ինչը չես ներիրեն։ Երեսին ասա։ Երկուսն էլ միասին առաջին բանը դավաճանություն։ Ասում եմ երկրորդ ամենակարևորը ասում սուտը։ Ասում եմ լսեցիր տղա ջան, չստես։ Ստեցիր բաժանվել քեզանից։ Դու ինչ ես, մեր ինձ խափի, ասում լսեցիր, ոչ մի բան չթաքցնես։ Դի խոսցնես մարդկանց, լուծումներ գտնես, հետո մարդիկ դի հասկանան, 18 տարեկան, 20 տարեկան աղջիկը մայրը չի խոսել հետը ոչ մի բան, նրա տաղու հետ էլ հայրը չի խոսել, բան գաղափարում կներեք, որ այս նույնիսկ սեռական հարցերում ձեր հետ քննարկում, ոնց պիտի հարաբերվեք, ինչ պիտի անեք, ոնց պիտի լինի այդ ամենը, որպեսզի այդ ամենը պատճառ չդառնա, սեռական սխալ կյանքից էլ մարդիկ կարող են իրարից զզվել։ Դրա համար աղոթքի մեջ պսակ ասում եմ իրար սիրեմ պարկեշտ կենցաղով, առանց ամոթի եւ առանց լկտիության։ Այսինքն սերը ներողություն սեքսի չպիտի վերածվի։ Դա տղամարդու եւ կնոջ սիրելու ձևն իրար այդպես են սիրում, դա պիտի այնքան մաքուր, այնքան ջերմ պիտի պահես, որ սեռական ցանկությունների չվերածվի, հետո գնաս ու իրարից զզվեք այդ ամեն ինչի մեջ։ Երկրորդ ասում եմ իրար հետ խռովել եք երբևէ, չի ասում դե գնացեք խռովեք, նա հետո կգաք խոսանք, այնա ով է շուտ հաշտվելու, եթե չեք հաշտվել, հետո ասում եմ տեսեք դու գալ եք մեկ տան մեջ ապրելու, մեկ բան ընկերություն եք անում, երկուստ էլ մեկը սիրուն գեղեցիկ հագնվում, հարդարում օծանելիք, ինձ խոսվածքը, պահվածքը ուշադիր, ասում եմ որ պսակվում եք, այդ զգոնությունը կորում է եւ ձեր երկուսի բացերը միանգամից դուրս է գալիս ջերես, այդ ժամանակ ձեր սերը պետք է փորձության ենթարկվի, պատրաստ եք հաղթահարել։ Պիտի խոսես մարդկանց, հոգևոր գիտակցությամբ, որովհետև էլի ասում մարմինը երկար չես կարող սիրել։ Եթե ինքը շատ գեղեցիկ է, դրանով խաղաղություն չկա քո տան մեջ։ Եթե ինքը միայն լավ ճաշ է պատրաստում, բայց ուրիշ բաների մեջ չի կարողանում, դրանով դու չես կարող խաղաղություն գտնել քո տան մեջ։ Այսինքն դի փորձեն երկու տարբեր մարդիկ, առաջինը նախ ընկերներ են, օրինակ, երբ որ իմ հեռախոսը զանգում եմ, հա, ապեր, բոլորը գիտեն որ կինս է։ Այսինքն ընկերություն ենք անում։ Այսինքն դու պիտի ինչ ամուսնուց հետո էլ ընկերներ մնաք։ Իրար հետ խոսեք, կիսվեք, ինքը մի պիտի խոսի, մենք իրար հետ խոսում ենք, քննարկում ենք, դուրս գա քո մեջ, որտեղ հետո եթե չխոսեն իրար հետ, հետո մեծ պայթուն կլինի։ Մարդը կարիք ունի խոս, ուրեմն առաջին հերթին տեսեք ասում Աստված Ադամին եւ այն որպես խոսակից ընկերներ, որպես բարեկամներ, հետո նոր որդեծնության համար, որպեսզի զարգանա մարդը, աճ ունենա մարդը։ Ի վերջո Աստված էլ չէ, ասաց եւ եղավ առաջինը խոսքն էր։ Այո, եւ այդ դրա մեջ պիտի խոսեն իրար աչքերի մեջ պիտի լինեն, իրարից գաղտնիքներ չպիտի պահեն, իրար հետ դիշոփեն։ Երկրորդը մեզ մոտ թվում է թե կինը մեր բոլոր խնդիրները այդտեղից է սկսվում, որ տղամարդիկ մտածում որ կինը տանենք դնենք տունը, ճաշ էփի լվաց քանի, երեխա ծնի, դաստիարակ իրենք էլ ինչ ուզեն անեն։ Չէ, դրա համար չի կինը սիրելու համար, հոգ տանելու համար։ Երբ որ դու այսպես ես, սա մեր ազգային մտածելակերպն է, որ կինը տունն է, վերջ իրանք տանից խաբարել չեն, ինչ այնտեղ կատարվում, էլի տանը ինչ են անում, ոնց են անում, այդ երեխան ոնց մեծացավ, ինչ չգիտեր երեխան ոնց է սովորում, հետո ասում են մոր ասում են, այս սաղ քո դաստիարակն է, բա դուր էիր։ Հո փող աշխատելը չի տղամարդու նպատակը։ Ես ռոպ եմ գտնում, մենք 4-ով միասին լինենք, մի տեղ գնանք 4-ով օր անցկացնենք իրար, որովհետեւ մենք իրար տենանք, մեր կարոտը առնենք։ Այստեղից է սկսվում ամեն ինչ։ Երբ որ տղամարդը անտարբեր է դառնում, օրինակ մեծ տարածված սխալներից մեկը որ տղամարդիկ շատ ուշ են տուն վերադառնում։ Ընկերների հետ քեֆեր, ուրախություն, խաղալ, հարկին ինչքան կարող եմ ստի սպասել։ Վերջը պարապությունից սկսի մեկ հետ գրվել։ Սկսի դավաճանության մասին, սիրո պակասից, էլ նորից կասենք, սիրո պակասից, ուշադրության պակասից։ Տղամարդը սիրո է պահում կնուշն ասում է, այք սպանեմ քեզ կողմը, բայց դու իրեն դի սիրես, որ ինքը չանի այդ ամեն ինչը։ Այս բաց թողումի պատճառով է, եւ հետո էլ հատկապես որ մի ուրիշ խնդիր կա, որ տեսնում եմ, աղջիկները բարձր են վարձատրվում, տղաները քիչ ասենք, աղջիկների մոտ էլ մի ուրիշ տենդենս կա, որ եթե ես լավ աշխատում եմ, ինձ պետք է մեկին գլխին ատել, որոշի ես ինչ չանեմ, ինչ չանեմ, հա։ Ամուսնանում են, երեխան բաժանվում են, այո, ինքնուրույն կյանքի են սկսում, այո, դի նախ իմ ու քո չպետք է լինի տանիքի մեջ։ Ամբողջ խնդիրներից մեկը սա է իմ ու քո, եսի ես արեցի, եսի դու բերեցի, հերս տվեց, եսի քո հերը բերեց, այսպես իմ ու քոն ես ու դու եթե չվերջացավ պսակից հետո, ուրեմն այդ տունը երկար չի կարող։ Դա դառնում ենք մենք եւ մերը։ Եվ միշտ երեք պատգամ եմ թողնում իրենց պսակին, ասում եք ամեն օր իրար ասեք ես քեզ սիրում եմ։ Միշտ այդ բառ իրար ասեք, ես քեզ սիրում եմ։
Մի վախեցեք։ Ամեն չգիտի, որ ասում եմ, գիտի, բայց դու նորից ասա իրան սիրում ես։ Հիշեցրու, երբ որ դու իրան ասում ես քեզ սիրում եմ, ինքը նշանակում է, որ դու իր համար դու ամենաթանկն ես, ամենագնահատն, անփոխարին ինքդ զգացողությամբ ամեն օր ապրում սպասում է քեզ։ Երկրորդ ասում եմ, ինչ էլ որ լինի օրվա մեջ, իրար ասեք, ես քեզ հասկանում եմ։ Մարդ ես, ես էլ կարող եմ հոգնած գալ տուն, մի բան ասեմ, թարս մի բան ասեմ, բայց վերջում տեսնեմ, մենք իրար հասկանում ենք, խնդիր չպետք է դառնա։ Երրորդ ասում եմ, միշտ ասեք, որ ես քեզ ներում եմ։ Ինչ էլ լինի, ասեք, որ ես քեզ ներում եմ։ Եվ չթողեք ձեր բարկության վրա արևը մայրը։ Եվ ամենագլխավորն ասում եմ, Աստծուն ձեր կյանքից բացակայեք։ Եթե դուք իրար հետ չաղոթեք, այսինքն աղոթքի լեզվով իրար հետ չխոսեցիք, ոչ մի լեզու դուք չեք կարող հասկանալ, ոչ ձեր լեզուն, ոչ ձեր ծնողների լեզուն, ոչ ձեր ընկերների չեք հասկանալու, դուք պետք է իրար աղոթքի լեզվով, տղամարդն ու կին ամենագեղեցիկ բանը, որ տղամարդն ու կին իրար աղոթում են։ Սա միացնում է իրաց, միացնում է, նույն մարդն է դարձնում իրաց։ Եվ եթե այս երեքը կա քո կյանքի մեջ, վերջ ամեն հարց լուծված։ Այդ խնդիր չի լինի մեր կյանքին, դու հանձն ես արում այս մարդուն հոգ տանել, երջանկացնել։ Մեծերից էլ շատ բան է կախված։ Մեծերին ասում են, չխառնվեք այս մարդկանց կյանքին, թողեք ապրեն։ Դուք ձեր սխալները մի փաթաթեք իրանց վրա, ձեր չիրականացած երազները մի փաթաթեք։ Օրինակ, այսպեսի մի պատմություն կա, չէ՞, երկու ընկերուհի հանդիպում են, ասում են, հա ինչ արեցիր երեխեքդ, ոնց են, ինչ, ասում են, աղջիկս մի հատ այնպես լավ տեղ անկել, ասում է, մերն է փեսից ջանին, ասում է, ամեն օր մինչև սուրճը չի տանում, աղջիկս չի խմում, անկողնուց չի վերկեն, հա։ Ասում է, բա հարցնում է, ասում է, թաղեմ էշ տղուս, ասում է, մինչև կոֆեն չի տանում, հարցս խմա տեղից չի։ Այսինքն այս զգացումով, այս զգացումով չի կարելի, այսինքն ընտանեկան կյանք կառավարել։ Եվ մեծ խնդիրներից մեծ մասը տղամարդկանցից է գալիս, այսինքն, հա, կան լեզվանի աղջիկներ, անհնազանդ, բացառություններ կան, բայց մեծ մասը տղամարդուց է կախված։ Ես նույնիսկ տղամարդուն ասում եմ, մայրը դու կինդ կռվեցին ում ես պաշտպանելու։ Նշում ես իրենց հարաբերությունում, արդեն սխալ ես ասում։ Ես պետք է խառնվես։ Մայրը քեզ հարգի որպես իր տղա, կինդ էլ քեզ իր ամուսին ու իրանք չպետք է ձեզ թշնամացնեն իրար։ Այսինքն դու իրանք կռվախնձոր չպետք է դառնաս։ Մի օր սրա կողքը պես, մի օր նրա կողքը, ասես դե ձեր գործնա գնացեք լուծեք։ Իրանք ամեն օր տան մեջ են, հոգնում են իրարից, իսկ դու դուրսն ես, դու գարես ես պետք է այնպես անես, որ հավասար ուշադրություն դարձնես, կռիվ չդառնա, հեշտ առանձին ապրել։ Բայց դժվարություններ կան, որ մարդը միայն հոգևոր ճանապարհով կարող է սա։ Սա է հիմնական բաժանումը։ Եվ ազատության սխալ ընկալում է նաև, որ մենք ազատ ենք ամեն ինչ անելու։ Չէ, դու էլ ազատ չես։ Դու քո ազատությունը սահմանափակել ես։ Այ հիմա ես ինչքան էլ որևէ տեղ գնամ ինձ հյուրասիրեմ, մի կտոր հաց ուտեմ, ես տեղ եմ պահում, որ գնամ տուն, իրեւ հաց ուտեմ, որտեղ ինքը ամբողջովին ինձ է սպասել։ Դա էլ է ուշադրություն, որ կամ եթե չպիտի ուտեմ, ասում իմ համար հաց չսարքես, չնեղություն չքասես, որ ինքը իմանա, որ չսարք հետո գնացում չեք ուշտեմ, չեմ ուտում ինքն էլ ներ։ Չի ինձ սպասել ամեն։ Ամբողջովին ինքը ինձ է սպասում։ Դու եմ դեռ հոգ դել հոգատարություն։ Կամ զանգում ասում ինչ կուտես, պատրաստ եմ քեզ համար։ Սա է ընկերությունը, ընտանիքը, այս հոգատարության մեջ։ Հիմա շատերը որ լսենք, ասեն, դերը իդեալական բաներ եք, չէ՞, իդեալական, սա առօրյա է մեր կյանքն է։ Մարդը դեպպես մոտենա, հասկանա ինքը ինչի համար է մարդուն ընտրել եւ որն է իր նպատակը։ Ինչքան կարող ընտանիքի մեջ մեկին ցավ պատճառես, խփես, ծաղրես, ծեծես։ Դա ոչ քրիստոնեական ընկալումներ, այսինքն մարդը իրական քրիստոնյա չի ուրեմն։ Ես շատ եմ դեմ, որ գալիս են խորհում, ասում են այո, հնազանդ եմ կամ այո տեր եմ, ու մեկը տենես իրար ատելով բաժանվեցին։ Ինչի՞ անունը։ Իրար չհասկացան, բա դուք ինչ եք անում ինչեր հիմա։ Կամ ասում այստեղ մենք մեծ բաստող ունենք եկեղեցի, որ չգրանցել, կանչել, ստիպողաբար բերել այդ մարդկանց, խոսել հետները նոր, հետո իրանք ինչ կան արդեն իրենց գործն է, բայց դուք իրենց ասես այս մասին։ Որտեղ մեղքին վրա են ելնում, որտեղ ես լավ այգեպան չեմ եղել, իմ ծառը լավ չեմ մշակել, որտեղ ասում եք այս մարդկանց տնկիր իբրև պատղալի զիթենի քո եկեղեցում է, այսինքն կյանք պիտի տասա եկեղեցում է, եթե չի տալիս, ուրեմն ես սխալ եմ մշակել։ Նրանց բաժանման գործում ես ուղի ինչ եմ ասում, եթե դուք իրար հետ կռվեք, հանկարծ մեկը չի իմանա ուղի մոտ, որտեղ ես ձեր երկուս երեսին սխալն եմ ասել, ձեր ծնողները ձեզ կպաշտպանեն, կվիճեն, հետո դուք իրար հետ կհաշտվեք, ձեր ծնողները թշնամություն կանան ձեր հետ։ Քահանա եծել հարցը, դրա համար փառք ասում բոլոր պսակածների հետ ինչ այսօր մտերիմ են, գալիս են, խոսում են, ինչ խնդիրներ են գալիս են, դրա այս հարցը ոնց անենք, այս հարցը ոնց անենք, եւ փառք ասում, որ այդ ընտանիքները պահպանված։
Իսկ ինչ է նշանակում տեր լինել եւ հնազանդ լինել։ Ինչ է ասում Սուրբ Գիրքը, ասում է լավ կինը տղամարդու թագն ու պսակն է, վատ կինը տղամարդու աղմոթն է։ Ուրեմն տղամարդը խոստանում է իր պատիվը պահել, տեր կանգնել իր պատվին։ Հոգ տանել, ոչ թե իշխանություն բանեցնել, այլ տիրություն անել, հոգ տանել կնոջը, որպես պաշտպան, որպես ապավեն, այսինքն կին ում վրա կարող է հենվել, իրեն ուժեղը զգալ։ Ուրեմն մենք հայերս ասում ենք կողակից, չէ՞, այսինքն կողակից, որը դու կարող ես հենվել։ Ուրեմն սա է տղամարդու առաքելությունը, այս աղջնակին վերցնել, հոգ տանել, երջանկացնել, տիրություն անել, պահպանել եւ իր պատիվը պահել։ Դրա համար ասված մարդուն կնոջը մարդու կողից ստեղծած գլխից չոր նստի իր գլխին կամ ոտի տա, որ անարգված այն հավասար են տղամարդու կինը։ Այսինքն նույնիսկ որ տղամարդուն կարելի է մեղքերը գործել կնոջից երկուսն էլ չի կարելի։ Հավասար մարդիկ են եւ հոգատարությամբ, ջերմությամբ իրար պիտի պահեն։ Հնազանդ լինելը ամենամեծ առաքինությունն է կնոջից համար։ Կին ինչքան գեղեցիկ լինի, ինչքան իմաստուն լինի, ինչքան հանճար լինի, անող դնող լինի, եթե խոնարհություն չունեցավ, տղամարդը երկար չի կարող։ Այսինքն այդ ամենը դու լեզվանի լինես, տղամարդը կփախնի իշտեղ։ Այդ խոնարհության մեջ ինչ է նշանակում, որ դու հանձն ես առնում քո կյանքի ուրախ, տխուր, հիվանդ ու առողջ օրերը առանց տրտնջալու քո ամուսնու հետ անցկացնել։ Չասել, այ ես ինչի կնիկը սենց բաներ ունի, ես չունեմ։ Այսինքն դու չպետք է քո ամուսնուն նվաստացնես, որ սրա մարդը առավ, դու չես կարողանում առնելու համար։ Սա անպատվություն կտա։ Այսինքն խոնարհության մեջ այսքան ունենք, այսքանի մեջ ենք երջանիկ։ Այսքան կունենանք, այսքանի մեջ ենք երջանիկ, բայց առանց տրտնջալու։ Կարող է մեկի ամուսինը շատ լավ շորերու մեքենա է գնում, բայց երեք հատ սիլու ունի։ Քո մարդը չունի, ինչ ես քո մարդուն դու ցածրացում։ Այսինքն չպետք է համեմատես քեզ ուրիշների հետ։ Եվ եթե խոնարհությունը կա, այդ հոգատարությունը կա, այդ տունը դառնում է թագավորություն, այսինքն Աստծո տնտեսությունն է դառնում։ Եվ դու պատասխանատու ես այդ տնտեսության համար։ Եվ ամուսնության նպատակը ո՞րն է։ Բարի հոգիներ ծնել, ընկած հրեշտակների տեղը լրացնելու համար։ Սա է նպատակը ամուսնության։ Շնորհակալ եմ շատ։ Մի փոքր էլ կուզեմ խոսենք արդեն եկեղեցու որոշ խորհրդանիշների, պատարագի մի քանի այսպես մոտեցումների մասին։ Երևի գանք գլխաշորի խորհրդից, ինչու են կանայք գրում գլխաշոր եկեղեցում, որն է խորհուրդը։ Կինը պատճառ դարձավ, որպեսզի մարդը պատրանազանց լիներ, պտուղը ճաշակեց, կինը որպես խոնարհություն իր գլուխը միշտ ծածկացնի։ Օրինակ հрьяաների մոտ էլ տեսել եք, իրենք կիպաներ են դնում իրենց գլխներին, իրենց մոտ այսպեսի ընկալում կա, որ Աստծո եւ մարդու միջև ինչ որ մի պատ լինի, պատնեշ լինի, այսինքն մարդը անհասանելի չլինի։ Բայց քողը կնոջ խոնարհության համար էր, գլուխը պետք է տիրոջ ներկայության մեջ միշտ ծածկած լինի, տղամարդը հակառակը դի գլուխը միշտ բաց լինի տիրոջ առջև կանգնած լինելու համար։ Ես նաև հոգևորականից այդ տեսակետել էի լսել, որն էլի շատ հետաքրքիր էր, ավելի այսպես ավանդութային տարբերակ էր, որ նախկինում անպարկեշտ կանանց սափրում էին գլուխները եւ այդպես տարբերակում էին բարոյական եւ անբարո կանանց եւ եկեղեցին քանի որ ձգտում էր հավասարության, եկեղեցի մտնող ցանկացած կանանց այդպես գլխաշորով քողարկում էին գլուխները, որպեսզի չտարբերակվեն։ Դիլի ջան, տարբեր եկեղեցիներում կամ տարբեր ժողովուրդներ սովորություններ տա, օրինակ կաթոլիկ եկեղեցում, երբ որ աղջիկը կույսի ամուսնացած, ինքը կարիք չունի գլուխը ծածկելու։ Այսինքն, երբ որ դու մտնես կաթոլիկ եկեղեցի 20 տարեկան 20 գլուխը ծածկելու, ինքը ամուսնացած չի, մաքուր աղջիկ է, այսինքն սրա համար մեր եկեղեցում մենք փոքրուց ենք սովորեցնում կանայք գլուխը նաև դա հնազանդության, խոնարհության խորհրդանիշ է գլուխը ծածկած լինել, այսինքն դու Աստծո առջև հարգանք ունես, վերաբերմունք ունես, որ խոնարհություն ես ցույցում, գլուխը ծածկում ես եւ խոնարհաբար ես կանգնում Տիրոջ առջև։ Սափրելու պատճառին, այսինքն այդ որ մարդիկ մեղքերը գործում են, նրանց որոշակի ժամանակ թույլ չեն տալիս եկեղեցի կանգնել։ Օրինակ հрьяաների մոտ եթե մեկը բռնվել պոռնոգության մեջ քարկոծելով սպանում են։ Դրա համար ասում են որ հայր Հոսեփը իմացավ որ Մարիամը հղի է, ուզեցավ լուր արձակել, այսինքն որ Հիսուսի Աստվածամորը չքարկոծեն, բայց հրեշտակն ասաց որ վերցրու Հիսուսն է նրա արգանդի մեջ։ Ուրեմն տարբեր են սովորությունները, բայց ընդհանրական քրիստոնեի մեջ դա Պողոս Արաքյալի պատվերն է, թող կանայք գլուխները ծածկացնեն, դա Պողոս Արաքյալի պատգամն է, որ մենք գլուխներս ծածկած պիտի լինենք։ Տղամարդը ասում է, որտեղ տղամարդն է կնոջ գլուխը, դրա համար նաև գլուխը պետք է միշտ ծածկացնես, քո գլուխը
որտեվ դու մեղքի պատճառ ես դարձել։ Դրա թե չի ուրիշ բան, այդպես հատուկ աստվածաբանական լուրջ ինչ-որ բաներ չկա դրա մեջ, որ մենք փնտրենք ու գտնենք։ Պարզապես խոնարհություն ու հարգանք է Տիրոջ ներկայության մեջ կանոնելու համար։ Շատ լավ։ Իդեպ մի թեմայի կուզեի անդրադառնալ։ Ընկերներիցս մեկի հետ էինք խոսում ու շատ մտահոգիչ արտահայտություն արեց, պատարակների չէր գնում եւ ասաց, որ եկեղեցին հակահիգիենիկ տարածք է, քանի որ այնտեղ հարյուրավոր մարդիկ համբուրում են խաչը եւ այլն։ Հիմա ուզում եմ այսպես այդ հարցը բարձրաձայնելով պատասխան ստանանք, արդյոք հակահիգիենիկ է համբուրել խաչը եւ արդյոք հակահիգիենիկ է ծնկել այն հատակին, որի վրայով հարյուրավոր ոտքեր են անցնում։ Ես ավելի ծաղրանքով եմ սպասում, ամենահակահիգիենիկ տեղը սրճարան, ուրիշի խմած բաժակից խմում եք։ Այդ ոնց է չեք զզվում։ Շատերը կան ասում են խունկի հոտ, ասում են ոնց եղավ ռեստորանում սրան ծխախոտի հոտը շնչում եք, չեք ներվում, եկեղեցու խունկի հոտը ծխում եք, շնչում եք, ասում եք որ չենք կարող, գլուխս ցաված։ Սուտ են խոսում այդ մարդիկ։ Չի կարող եկեղեցում հակահիգիենիկ վիճակ լինել։ Այսինքն դու օրինակ գնում ես մարզադաշտ ֆուտբոլ նայելու, խմում են, արևածաղիկ են չրթում, ծխում են, դա հակահիգիենիկ չի, գոռում ես, կոքինդ գրկախ առնվում ես, գոլը նշում ես, գնում ես մարզահամերգային համալիր, պարում ես, անծանոթ մարդկանցն են, դրանք հակահիգիենիկ չեն, հենց հասանք եկեղեցի հակահիգիենիկ է։ Դու ինչ գիտես այդ մատուցողը ճաշը բերեց, ինչ ափսեվա բերել, դրա մեջ ինչ հիվանդահաց կերել, կարող մեկը քասկեղով հիվանդ կամ թոքախտով հիվանդ այդ բաժակից խմել է, մենք այնպես օղողել են, քեզ բել են, դու ցենց սիրով խմում ես, մի հատ էլ թեյա վճար ես թողնում գնում ես, հասնում ես եկես մեզ հակահիգիենիկ միջավայր է այնտեղ։ Դեռ չեմ տեսել մի մարդ, որ եկեղեցում հիվանդացած լինի։ Ամբողջ COVID-ի ընթացքում ես երբեք եկեղեցի դուրը չփակեցի։ Բոլոր պատարակներն արել ենք, ովքեր որ այդ ամբողջ ընթացքում կանոնավոր եկել են պատարակի, ոչ ոք չի հիվանդացել COVID-ով։ Հետո ենք հիվանդացել։ Ես պատերազմի օրերը մյուսներ արդեն հաջորդ հետ պատերել, բայց մինչև այդ օրը տարեց կանայքներից մեր եկեղեցու, ովքեր միշտ եկել են պատարակի, ենք 75 տարեկան մեր Տիկին Ժենյան ամեն կիրակի պատարակի եկել այդ ընթացքում չի հիվանդացել։ Ոնց եղավ։ Հետո եկեղեցական սպասները արծաթից են լինում։ Արծաթը ինքը մանրյա զերծ է։ Չես ուզում համբուրել, թող քո գլխին դնեն խաչը։ Այնպես չի, որ դու պարտավորված ես համբուրել։ Թող քո խաչը քո գլխին դնեն, ինչ կա, կամ այդ հատակը, այդ սեղանը, որ շուտ դիմացդ մաքրում են, նորից քո համար սպասք են դնում։ Ինչ իմացար, դա ինչ նյութով մաքրեցին։ Այստեղ խնդիրը մարդ իր ծուլությունը արդարացնելու համար։ Երբ որ դու գնում ես եկեղեցի, դու սկսում ես մարդկանցնել ով է եկել, ինչ է հագել, ինչ պայուսակ է բռնել, ինչ մեքենա, հակը հոգնես ու հոգնեցուցիչ կդառնա, որովհետև քո նպատակը խորանը չէ, պատարակվող Քրիստոսը չէ։ Այ մի օր մի երիտասարդ գալիս է քահանայի մոտ, ասում է Տեր, այլևս չեմ գալու պատարակի, վերջ հոգնել եմ։ Այդ նույն բաներն է բերում, փաստերը, ասում է տղաս մի խնդրանք ունեմ, մյուս կիրակի գաս, ասում ես հանրությունը կատարես, հետո դու որոշիր։ Մի բաժակ ջուր է տալիս, ասում է ամբողջ պատարակի ընթացքում կպտտվես եկեղեցում, այնպես որ մի կաթիլ ջուր չթափի։ Երբ որ պատարակը վերջանում է, ասում է հան տղաս ինչ արեցիր, ասում է Տեր, ամբողջ պատարակը պտտացրել եմ, մեկ կաթիլ ջուր չի թափել, ասում է ինչպես մտածում ամբողջ ուշադրությունը այդ բաժակի վրա է, ասում է այ այդպես է, որ դու ամբողջ ուշադրությունը պատարակի ժամանակ Քրիստոսի վրա պահես, ոչ կլսես քո կողքը ինչ են խոսում, ով ինչ է հագել, ումրից ինչ հոտ է գալիս, չի հետաքրքրի քեզ։ Դու կմոտենաս, կգնաս այնտեղ։ Հիվանդանոցից ավելի հակահիգիենիկ տեղ կա, հիվանդներին չէ այնտեղ սա։ Կարող ես հանգիստ վարակվել, բայց դու գնում ես հիվանդանոց։ Դու չգիտես նոր մկրատոր վիրակապը տարեցին բժիշկը մանրյա զերծել է թե չէ, դու գնում ես վստահելով, ուրեմն դու էլ գնում ես եկեղեցի Տիրոջը վստահելով։ Սա պատճառ չի, որ դու խուսափես եկեղեցու գնալուց։ Պետք է ոչ մեկ էլ չի ստում, որ դու խաչը համբուրես։ Եվ շատ մարդիկ կան եկեղեցում, գիտեն, որ իրենք էլ նույն խնդիրն են, իրենց գլխին են դնում խաչ, ով ուզում է համբուրես, համբուրի։ Դրա մեջ վատ բան չկա։ Կամ որ հելում ես փողոցում 10 ընկերություն 10 հոգնել համբուրվելով բարևում եք իրար, դա հակահիգիենիկ չի։ Ամենապարզ բաներն է։ Սա ընդամենը մեկ բան է՝ ծուլությունը արդարացնել, որ չգնա ավոտ։ Ես չեմ հավատում այդ մարդկանց, որոնք սիրով ուզում են գան ու հանգարց դա պատճառ է դառնում։ Չի ուզում գալ,
1000 պատճառ է բերում։ Տեր հայրը լավ չի խոսում, երջախումբը լավ է, գրափարը չեմ հասկանում։ Բոլորը այսպես հիմար բաներ բռնում են պատճառներ չգնալու։ Դու որ գնացիր առաջ օրը դպրոց ոչ մի բան չի հասկանում, կամած սովորեցիր տարերը։ Մեր խոսում ես, գրում ես։ Ներ եկեղեցին է, քո դպրոցն է, քո հոգու դարբնոցն է, դի գնաս այնտեղ, որ կամած սովորես, սիրել ու գնահատել դա։ Այսինքն դրա համար ևս ժամանակ է պետք եւ կանոնավոր ժամանակի հարց չի, ցանկության հարց է։ Ցանկություն։ Հա, պատարագին դժվար է, որ չես հասկանում։ Դժվար օրինակ մեր դերասանը Բաբկեն Չոբանյանի հարցերի մեջ ասում է, ես առաջին որ գնացի պատարագի չէի հասկանում, որ փախնեի տաճարից։ Ասում եմ որ գիրք հետո վերցրեցի, հասկացա ինչ եմ անում։ Ասում եմ հիմա ես Կիրակի օրը ոչ գնում նկարահանում, ոչ էլ դեր եմ վերցնում, որպեսզի գնամ առաջին շարքերում միշտ ինքն է կանգնել։ Վերջի, հասկացես, ինձ ցանկության հարց է սա։ Դու պիտի ուզենաս։ Այդ ո՞նց եղավ կինոթատրոնները ամեն ինչ ամես տոմսդ գնես, տեղդ պահես, իսկ այնտեղ չես ուզում։ Նույնիսկ Քրիստոս հետո քեզ պիտի վերաբերվի ամեն ինչ։ Դիաս ես ժամանակ չունեի, կներես, չեմ կարող ներս թողնել քեզ։ Եկեք վերջում մի քանի խորհուրդ տանք բոլոր այն մարդկանց, որոնք լիարժեք այսպես ինտեգրված չեն քրիստոնեական կյանքում, ինչ քայլերով փորձել մոտենան Աստծուն, եկեղեցուն, ինչից սկսեն։ Եկեղեցի գնալը դա վերջին գործողությունն է։ Մարդը նախ ինքը պիտի ցանկություն ունենա։ Ինձ երբ որ ասում են Տեր մկրտության համար ինչ է պետք, ասում եմ ցանկություն։ Առաջին բանը։ Հավատալու համար ցանկություն է պետք։ Նախ սուրբ գիրք պիտի կարդաս։ Հիմա եթե մենք այսքան խոսեցինք, եթե մեկը սուրբ գիրք չի կարդացել, մեզ չի հասկանում մենք ինչի մասին ենք խոսում։ Դու պիտի սուրբ գիրք կարդաս։ Այսինքն քո կյանքի աղբյուրը դա ամենամեծ նամակը մարդու Աստվածաշնչն է, որ դու իմանաս փորձության ժամը ոնց հաղթահարես, ուրախության մեջ ոնց չգայթակղվես, հիվանդությունը, ցավը, կորուստը ոնց հաղթահարես, ամեն բան այնտեղ գրված է։ Դու պիտի ցանկություններ բացելու Քրիստոսին ճանաչելու։ Նրանք են խուսափում, ովքեր Քրիստոսին չեն ճանաչել կամ այստեղից այնտեղից ինչ-որ մի բան լսել են, ճիշտ կամ սխալ, ճոխացրած կամ ավելի շատ կեղծիքի մեջ լսել, իրենք այդպես պատկերացնում են։ Երբ որ մեկ ասում է ձեր Աստված, ասում են ցույց տուր որտեղ է գրած, ինքը սենց ձեռը հետ է քաշում, ասում չես կարդացել, չգիտես, ինչ որ մեկը քեզ ասել է, դու լսել ես։ Ասում բացի ցույց տուր որտեղ է գրված։ Եթե համոզես որպեսի բան կա ցույց տաս, կհամոզես ինձ։ Ուրեմն առաջի պայմանը դա է։ Երկրորդը ինքդ քեզ հետ լինելն է։ Դու ինքդ քեզ հետ պետք է անկեղծ դառնաս։ Այսինքն դու ինչ ես ուզում Տիրոջը մոտենալ։ Եթե գնում ես եկեղեցի, որ երջանիկ լինես, ուրախ լինես, հարուստ լինես, լավ ամուսին կամ լավ կին ունենաս, ցախողված ես։ Մենք եկեղեցի գնում ենք մեր հոգու փրկության համար։ Մենք չենք գնում երջանկություն, առողջություն խնդրելու համար։ Սա էլ խնդիր է մեզ համար։ Մարդիկ գալիս են տարատեսակ խնդրանքներով, բայց ոչ մի խոսք չկա Աստծո հետ լինելու։ Ինչպես լինել իր հետ, դու իրեն ճանաչես։ Հիմա ոնց որ տղեն ու աղջիկ իրար երբ են ճանաչում, իրար շատ երկար ժամանակ են անցկացնում, իրար խոսում են։ Սուրբ գիրքը, երբ որ դու կարդում ես, Աստված է քեզ հետ խոսում, երբ որ դու ես աղոթում, դու ես Աստծո հետ խոսում։ Ուրեմն այս երկխոսությունը տիկայան է մարդու Աստծո մեջ։ Հետո նոր արդեն քո հավատքը արտահայտելու համար դու գնաս արդեն եկեղեցի սուրբ խորհուրդը պատարագը հասկանալ Քրիստոսի մարմին այրում է ճաշակել։ Պետք է հասկանալով գնաս, որ սա ուղղակի հաց ու գինի չի, այլ Քրիստոսի մարմինն այրում է։ Դու ճաշակում, որ Քրիստոս գա բնակվի քո մեջ։ Իսկ եթե քաղցրությունը հասկացար, ել քեզ ոչ ոք չի կարող այդ հավատքից կտրել։ Պողոս առաքյալը ոնց ասում, ոչ սուրը, ոչ ջուրը, ոչ ջուրը, ոչ կրա անգամ հրեշտակները չեն կարող մեզ այս հավատքից կտրել։ Այս քայլերն են պետք կատարել մեր կյանքում։ Պարզապես ժամանակ տրամադրել, բացել այդ նամակը եւ կարդալ։ Չկարդացիր, չլսեցիր, չաղոթեցիր, հետո չես կարող։ Սերբիայի Պավել Պատրիարքը այսպես մի խոսք ուներ, ասում էր, եթե հիմա ծնողները իրենց զավակների հետ չխոսեն Աստծո մասին, վաղը ստիպված պիտի Աստծուն խնդրեն այդ զավակների համար։ Հիմա նույն ձևով դու այսօր ժամանակ չես տրամադրել, դու հետո շատ դժվար ես կարողանալու հասկանալ ինչ է դեռ եւ հատկապես երբ որ հիվանդանոցում մահվան ժամը գա, հա նեղության ժամին լավ է որ դու Աստծուն դիմում ես, դա նշանակում է դու իրան վստահում ես, հավատում ես, բայց դա սեր չէ։ Ոնց որ ես հիմա քեզ ամեն օր ցավ պատճառեմ, բայց վստահ եմ որ երբ որ գամ քեզանից մի բան խնդրեմ, դու կտաս այդ ամեն ինչը ինձ,
եղավ որ քո սերը չարագործում, չարաշահում, չար նպատակով եմ որ քո սերը գործածում ինձ համար։ Իսկ Աստված պարզ բան է պատմում, ուզում ես ինձ հետ լինես, արի խոսենք։ Եվ եթե չես կարող դու ինքդ դրանց, ըստ Տեր, խնդրում եմ մոտեցիր, դու ինքդ մոտեցիր։ Տերը մեկ է սպասում է քեզ գրկված։ Պարզապես դու պետք է իր գիրկը գնաս, ձեռքը դնես իր ձեռքի մեջ։ Ոնց որ են երեխայի հասմա Տեր օգնի ինձ իմ անհավատությունից։ Այդ անհավատությունը գործնական մեր կյանքի մեջ կա։ Օրինակ Դիլիջանում մի տղա ունենք, ինքը ամեն առավոտ առաջինը մտնում է եկեղեցի, իր մոմը վառում է գնում։ Ոչ մի օր ես չեմ պահում իրեն բերեմ պատարակ, ես ժամանակ չունեմ։ Ամեն օր շաբաթվա 6 օր ինքը առավոտ առաջին մարտն է մտնում եկեղեցի։ Իրակի չի գալիս եկեղեցի։ Իր համար դա իր ասպաս պաշտություն, մոմը վառեց ու գնաց։ Կամ ասում ես երեխան ինչ ես կնքում, դու ասում ես հայ ենք, ասում դա հայ հետ կապ չունի։ Եթե կնքում ես ուտել խմելու համար, մի կնքի։ Եթե չես հավատում ես խնդրածդ հավատքը, հույսը, սերը ինչ է ուզում Աստծու համար ապրել, մի կնքեք։ Թողեք ինքը մեծանա կնքվի։ Բայց դուք իր համար մի արեք, հետո ավելի վատը դարձրեք ձեզանից։ Դու ինչ որ անում ես, պետք է հավատաս։ Ես մի դեպք ունեմ, երեխան գերի էր ընկել, գերությունից հետ եկավ, հերեցի որ կնքեն, կնքված չէր երեխան։ Ուրեմն 18 տարի երեխա չեն ունեցել, հետո ունեցել են, սա էլ գեր էր ընկել, պատմեցին că միակ երեխան, մարդկանց հոգի վիճակը։ Մկրտության ժամանակ տեսնում եմ հայրը դրսում կանգնած ծխում է։ Ասում եղբայր, քո երեխան հետ է եկել, Աստված քեզ է վերադարձրել։ Հիմա դու դե ծնկաչոք լացելով աղոթել ինձ է որ քո զավակը ոչ միայն հետ է եկել, այլ Աստծո պաշտպանության տակ է մտնում։ Բայց դու թողել ես գնաց դրսում ծխում ես։ Ումա պետք քո հավատը որ դու հավատում ես իրեն։ Դա հավատք չի արդեն ինձ համար, սա մեռած անկենթան հավատք է։ Ցավոք սրտի մեր իրականության մեջ այդ մեռած հավատքն է որ ապրում։ Դրա համար հուսահատություն, անհուսություն, անորոշություն, կեղծիկին հավատալ, ով ինչ գա պատմի, իրենք դա կհավատան, ով սուտ խոսի իր հետևից կգնան, բայց ճշմարտության հետևից չեն գնա։ Հիսուս ինչ արեց 5000 հոգու կերակրեց, բայց մինչև կերակրելը այդ ամբողջ ժողովրդին բուժել էր։ Ցավեր, հիվանդություններ, անդամալուծություն, կուրություն, կաղ։ Մեկը չասեց Հիսուսին արի ինձ համար թագավոր եղել։ Հենց կերան այդ հացը, ասին դու լավն ես արի, ասեց այդ կորստյան հացի համար է ուզում որ ես թագավոր լինեմ։ Այդ որ դու կորստյան հացն ես փնտրում ես աշխարհին, ոչ թե իրական հացը, մենք իրական քրիստոնյա չենք։ Դրա համար պետք է այս քայլերը կարդալ, լսել, աղոթել, ապրել եւ Տերը քո կյանքի մեջ ներկա լինի։ Հետո Հիսուս չի ասել որ դուք ինձ հավատաք, խնդիր չեք ունենա։ Դա բան չի ասել, բայց ասել է ինչ որ լինի ես ձեր հետ եմ։ Ձեր կյանքի բոլոր օրը մինչև աշխարհի վախճանը։ Ինձ հետ ոչ երեխաներս, ոչ ծնողներս, ոչ ընկերներս, ոչ ոք ինձ հետ չի կարող իմ ամբողջ կյանքում լինել, բայց Հիսուս միշտ ինձ հետ է ամբողջ կյանքի ընթացքում։ Իսկ ինչպես կողմնորոշվել ճշմարիտ ուղղությամբ գնալու, հա, այսօր նաև մի մեծ աղետ ունենք աղանդների տեսքով, որոնց մեծ մասը աստվածաշնչեր են հրատարակում, շատ հաճախ մարդկանց ձեռքին հայտնվում են դրանք ու ինչ որ չնչին փոքրիկ տարբերություններ կան, որոնք հենց հիմնական թակարդներն են։ Ու ցավոք սրտի իմ շրջապատում էլ ու շատերս էլ հանդիպած կլինենք այդ մարդկանց, որոնք այդ միջավայրում հայտնվելով իրապես հավատում են եւ իսկապես կարծում են գնում են ճիշտ ուղղությամբ։ Այստեղ ինչ խնդիր կա եւ ինչպես օգնել։ Մեր բացելի կա այստեղ, որ մեզ թվում է մենք դի նստենք, սպասենք մարդիկ երբ կան եկեղեցի, մենք իրենց քարոզենք։ Մենք դուրս կան քարոզենք։ Երկրորդ խնդիրը որ կա, արդեն ուրիշ է, դա մենք դրա հետ կապ չունենք, Պողոս Արաքյալի խոսքը կգա ժամանակ, որ մարդիկ կգնան կգտնեն այնպիսի քարոզիչներ, ովքեր իրենց ականջներին հաճելի բաներ կխոսեն։ Նպատակը դա է, որ գնացել են այնտեղ։ Հիմա որևէ հոգևորական, ինչքան էլ իր վարքը թեպս վատն է լինի, ինքը սխալ կյանքով ապրի, երբեք վատ բան չի քարոզում։ Ինքն դու չես կարող արդարացնել, որ էսի սենց էր անում, ծխում էր կամ խմում էր, ես դրա համար գնացել եմ այնտեղ։ Դա պատճառ չի։ Ես միշտ ասում եմ, թե քո հայրն ու մայրը երբեմն քեզ նեղացնում են, հորդ նոր փոխում ես ուրիշ հերումեր ես ընտրում քեզ համար։ Քո ծնողն է։ Եկեղեցին քո տունն է։ Եկեղեցին քահանայի սեփականությունը չի։ Եկեղեցին ձերն է։ Քահանան այնտեղ ծառայ է։ Ես օրինակով եմ, երբ որ ես գամ ձեր տուն, ձեր տան դուռը թակեմ, մեկը դժկամությամբ բացի ձեր դուռը, ես թողնեմ հետ գնամ, չի ասում, ինչով է ձեր համար եմ եկել այդ տուն։
Դու էլ եկեղեցի գնում ես Քրիստոսի համար, չես գնում քահանայի համար։ Եթե դու քահանայի հետ ես կապում քո հավատքը, կձախողես, դու քահանան քեզպես մարդը սխալներ կգործի, վաստողներ կունենա, կհիասթափես, քո նպատակը ում որ դու ուզում ես նմանվել, Հիսուս Քրիստոս ինքն է, դու Հիսուսի համար ես գնում եկեղեցի։ Եթե գնում ես այլ բանի համար, ուրեմն այստեղ դժվարանաս, հետո գնաս այնտեղ։ Ունենք կան մարդիկ, որ տարբեր եկեղեցիներ են փոխում։ Ու տենց էլ խաղաղություն չեն։ Իրենք մի բան լսում, իրենց արդարացնեն այս մեղքը։ Օրինակ անցյալ օրը մի մարդ զանգել է, ասում է, ես պահք եմ պահել, կարող եմ ես ինչ մեղքը գործել, ասում եմ, բայց չի կարելի, ասում եմ, դե գիտեք ես ամուսնացած չեմ, ասում եմ, հա բայց ինչ կապ ունի դու ամուսնացած չէ, դե պահք ու մեղք չի գնում իրար հետ։ Հիմա կարող ենք զանգի մի քուշից, հա կարող ես անել։ Ուրեմն բայց դու ինչ ես ուզում լսել։ Օրինակ շատ հաճախ այսօր մարդիկ չեն ուզում մեղքի մասին լսել, որ դու իրենց ասես մեղքը սխալ է, ուզում որ դու արդարացնես։ Ասես դե լավ, ոչինչ արել ես, բոլորն ամեն ինքը քաջալերվի դրանից։ Հա արել ես, բայց չեն քաջալերում որ դու նորից անես։ Դու պիտի հետ կանգնես քո գործածից։ Դրա համար մեկը գնան այնպիսի մարդկանց, որ իրենց ականջին հաճելի բաներ կխոսեն։ Ինչն է հաճելի բանը, օրինակ մարդիկ ասում են աղոթելուց պարեն։ Չի կարելի գոռոց գոչոցի մեջ չի կարող Քրիստոս ներկա լինել։ Աստված լռության, խաղաղության մեջ է ներկա, աղմուկի մեջ Աստված ներկա չէ։ Ով ասես, որ դու պիտի միայն Սուրբ Գիրքը կարդաս ու ասես միակ սա է ճշմարտությունը, այո, Սուրբ Գիրքն է միակ ճշմարտությունը։ Բայց բաներ կան, որ Սուրբ Գրքի մեջ գրված չեն, եկեղեցին հաստատել որ դու պիտի պահես ու ապրես դրանցով։ Իսկ դու չես ուզում պահես, ասում ես այդ էստեղ սենց էր, սրանք ավելի լավ են ասում։ Այստեղ է մեր ամբողջ ողբերգությունը։ Ավետարանչության պակաս կա։ Դրա համար երբ որ ես երկար տարիներ ավետարանի մեկնության դասերն անում եմ, չէի ձայնագրում, մտածում եմ որ ես դիլիջանն եմ, դիլիջանսները գալիս են, հետո հասկացա որ չէ, մարդիկ շատ մեծ բաց կա կարիք ունեն, դրա համար ես հետ պատերազմից արդեն 21 թվականի հունվարից ձայնագրեցի դրեցի YouTube-ին, որպեսզի մարդիկ լսեն, ճշմարտություն իմանան, հետո նոր ինչ կուզեն կանեն։ Հիմնական հակափաստարկը բերում են նաև աղանդավորները, իմ լսած տարբերակները, որ Քրիստոսն էլ իր ժամանակներում մի աղանդի տեսակ էր, քանի որ քահանայապետերից տարբեր ուսմունք ուներ։ Ուրեմն Քրիստոս ոչ մի նոր ուսմունք երկրորդը սպանելու բանը, ոչ մի որ ուսմունք ասում են չի սպանիր, բայց մեր քահանաները մեր բանակի կողքին են եւ շատ հաճախ հայրենիքի հանդեպ զոհվել է եւ այսպես պատերազմ գնալը խրախուսվում է եւ Եթե իրենք լավ կարդան Աստվածաշունչը, հատկապես Նեեմիայի մարգարեությունը, գիրքը 4-րդ գլխի 14 համարի մեջ, ասում է՝ մի մոռացեք ձեր ամենազոր Աստծուն, զենք վերցրեք, կռվեք ձեր ընտանիքի, ձեր կանանց, ձեր հայրենիքի համար։ Մենք դեմ ենք գնալ արշավեր սպանել, բայց դու պիտի պաշտպանվես։ Հետո երբ որ զինվորները եկան Հովհաննես Մկրտչի մոտեցին, մենք ինչ անենք որ փրկվենք, չասեց զինվորականությունը սխալ բանը թողեք, փախեք, ասես գնացեք ձեր արդար աշխատավարձով ապրեք, ուրիշներին չծեծեք ու չզրկեք։ Միայն դա պարտադրեց։ Ուրեմն այդպես եթե նայենք, ուրեմն ոստիկաններ չպիտի աշխատի, թողենք հանցագործներ լծվեն մեր կյանքի մեջ։ Երբեմն ստիպված եմ հանցագործի վրա կրակել։ Դրանք ինչից է դա որ այդ կրոնական խմբակները իրենց նպատակը մարդկանց նաև հայրենասիրությունից, ազգային արժեքներից կտրելն է։ Նպատակը դա է, որ միայն ավետարանից դուրս ոչինչ չկա, չենք ընդունում։ Ես մեկ-մեկ ասում եմ Աստվածաշնչում Սուրբ Երրորդություն բառը չկա գրված, բայց ինչի կօգտագործում։ Եթե դուք դեմ եք այդ ամեն ինչին։ Մարդ պիտի հասկանա ինքը ինչի է ուզում հավատալ Քրիստոսին։ Հիսուս Քրիստոս անդեմ կամազոտ մարդկանց կարիք չունի։ Քրիստոնյաները քաջ մարդիկ են, պատրաստ ինքնազոհ։ Հիսուս ասում է, չկա ավելի մեծ սեր, քան այն սերը, որ մեկ իր կյանքը տալիս է ուրիշի համար։ Սա ամենամեծ սիրո գերադրական աստիճան, որ դու քեզ զոհում ես ուրիշին ապրեցնելու համար։ Զինվորը իր կյանքը, մեր բոլոր զինվորներն կարող են թողնել, փախնել, սիրած աղջիկ ունեն, ծնողներ, բայց իրենք գիտակցաբար կանգնել են ու զոհվել են, որպեսզի մենք ապրենք։ Ուրեմն ինչ անեին, փախնեինք, գային մեզ բոլորին սպանեին։ Հայրենասիրություն, հայրենիքն էլ Աստծոց տրված պարգև է։ Մենք թափառական չենք անտուն ապրելու համար։ Դու հայրենիք պիտի ունենաս, դա Աստված է քեզ շնորհ այդ հայրենիքը։ Մենք աշխարհի մեջ 2000 ժողովուրդ կա, ազգեր կան, բայց 200 պետություն կա մոտակ։ Դրանցից մեկը մենք ենք, ուրեմն Աստված կամեցել է, որ դու պետություն ունենաս, հայրենիք ունենաս, դա պիտի պաշտպանես։
ինչը թողնում են կենթանի չեն գա մեզ իսպանը մենք նայենք ավայրարի ճակատամարտ թե չլիներ մենք ինչ պիտի անենք եթե Ղևոն 30-ը զենք չվերցնել առաջինը գնար կաններ այնտեղ Վարդամամիկոնի կաթողիկոսը Հովսը ողոզմեցին Վարդամիկոնի կողք կանգնած կռվում է եւ վերջապես Միքայել Հրեշտակապետը երկնային զորքերի հրամանատարն է Սատանեն Միքայել Հրեշտակապետը երկնքից ցած շպրտեց եւ իր սրբապատկերն էլ այդպես չէ Սատանի գլխի վրա կանգնած անիզակը ձեռքին ուրեմն դա վատվան չի իսկ Մակաբայեցներ գրքի մեջ ասում է երբ որ ընկերները զոհվեցին Հուդա Մակաբեին ասում է Հուդա Մակաբեն ոսկի կշռեց նվերներ ուղարկեց Երուսաղեմ որպեսզի իրենք կաց ընկերների համար աղոթեն ասում որտեղ ինքը վստահ էր որ գեղեցիկ մահով ընկածները անպայման հարություն պիտի առնեն պես ինչ ասում գեղեցիկ մահով ընկածները պատերազմի դաշտում գեղեցիկ մահով ընկածները բնականաբար եկեղեցին դեմ է պատերազմին հավատքը այսինքն միայն հիմարը պատերազմ կցանկանա բայց երբ որ գալիս են քեզ սպանել ինչ անես նստես ասես լավ եք անում սպայք եք ինձ սպանել դա արդեն դա մարդկային չի դա հոգևոր մարդու գիտակցություն չի Եվ վերջում ունենք փոքրիկ խաղ Մենք ուզեմ մեր զրույցը ամփոփենք դրանով այ մոտ 2 ժամ երևի զրուցում ենք իրար հետ ու մարդիկ որոշ չափով ձեզ նաև որպես անձ ճանաչեցին խաղի իմաստը հետևյալն է ասում եք 3 փաստ ձեր մասին որոնցից մեկը սուտ այսօր իմ օգնությամբ ստելու եք բայց խաղի համար անհավանական 3 բաներ, որոնք մարդիկ գուցե չեն ակնկալի, որ դուք ունեք նման հետաքրքիր հոբի կամ գուցե ինչ-որ սովորություն կամ միտեղ, որտեղ հայտնվել եք ու վերջում արդեն չենք ասի ճիշտ պատասխանը, մարդիկ մեկնաբանություններում կգրեն, փորձեն գուշակել, հա, որն է իմ 2 ճիշտ պատմությունները եւ որն է կեղծ պատմությունը։ Իսկ ովքեր մեզ միացել են ամսական բաժանորդագրությամբ, իրենց արդեն կադրից դուրս հատվածը կուղարկենք եւ կտեսնեն ու կտեսեն։ Ինչ ճեմանից հեռացրել եմ։ Շատերը չգիտեն դրա մասին։ Ես արդեն ավարտական կուրսում եմ, որ պետք է ավարտեի 1 ամիս էր մնացել։ Մի դեպքի պատճառով մեզ ճեմանից հեռացրեց։ Ինչ չէ, հետո այս 2.5 տարի հետո նոր վեհապար ինձ նորից հետ է կանչել, նորից նստել եմ 6-րդ կուրս, նորից կրկնել եմ, նոր ավարտել եմ։ Այս մասին շատերը դեպս բոլորին պատմում են, որ հանկարծ ուրիշներից չիմանա սխալ պատմություններ, ինձ հեռացրել են ճեմանից։ Շատ լավ։ Կյանքի մի բաղկացուցիչ մասն է։ Սա մեկ։ Ես տենց հոբիների բան չունեմ, բայց իմ կյանքի երազանքը եղել է զինվորական դառնալ։ Տարօրինակ բան եմ ասում, բայց այս դրանով ապրել եմ։ Ես ուզել եմ որ գնալ բանակ, հատուկ ջոկատային ծառայել, գնալ պատերազմի հայրենիքը պաշտպանել եւ նույնիսկ զինվորական շորեր եմ միշտ հագնում, դպրոցել այդպես գնում եւ մինչեւ այսօր պահում եմ զինվորական պայսակ ունեմ, համազգեստը, գոտիները, կոշիկները, դանակներ, այսպես հոբի ունեմ զինվորական բաների պահում եմ այդպես։ Երկու։ Շատերը գիտեն, որ ես բանտում նստած եմ եղել։ Բանտ որ հետո ինձ էլ հարցնեն, ասում որ ես բանտում եմ դարձի եկել, քրիստոնյա դարձել, հետո հոգևորական եմ դարձել։ Այս շատերը գիտեն, որ ես նստած եմ, թող իմանան, նստած եղել եմ, թե նստած չեմ եղել։ Շատ լավ։ Շնորհակալ եմ շատ ստացված զրույցի համար։ Աստված պահապան։